Ստիկնակ եւ պարոնայք քաղաքական հետազոտական կենտրոնի անունից ուրախ եմ ձեզ ողջունելու այսօրվա միջոցառմանը Հայաստանում կայուն էներգետիկայի զարգացման հեռանկարները թեմայով, որը կազմակերպվում է մեր կազմակերպության կողմից միջազգային Վիշեգրադյան հիմնադրամի աջակցությամբ. Այսօր ես ուրախ եմ, որ մեզ մոտ ելույթ ունենան Հայաստանի առաջատար փորձագետներից մի քանիսը, եւ նախ կարճ ողջույնի խոսքի համար կցանկանայի խոսքը փոխանցել մեր կազմակերպության նախագահ Զորա Հովանիսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ողջունում եմ այս տեսակ կոնֆերանսի բոլոր մասնակիցներին։ Կարծում եմ բոլորիս համար շատ կարևոր է այն հարցերը, որ այսօր քննարկենք։ Էներգետիկան հանցանալով տնտեսության չարժը չէ, ունի զարգացման մեծ կարևորություն։ Ինչպես գիտենք, Հայաստանը չունի ածխաջրածային շահագործող պաշարներ, այս հանգամանք առավել կարևոր է դարձնում այլընտրանքային էներգետիկայի զարգացումը։ Շատ կարևոր է վերականգնողական էներգետիկայի տարբեր ճյուղերի օպտիմալ զարգացումը, նկատի ունենալով դրանց տարածքային տեղաբաշխումը։ Այս համատեքստում աչք մեծ է նաև էներգետիկայի զարգացման, ինչպես նաև էներգիայի խնայողության ուղղությամբ անհրաժեշտ քայլեր իրականացումը, մասնավորապես բնակարանային շենքերի ծախսող էներգիայի իրականացման ուղղությամբ տարբեր աշխատանքները, որոնք շատ հաճախ Հայաստանում մասնավորապես անարդյունավետ են և համարյա չեն իրականացում։ Համոզված եմ, որ այսօրվա քննարկումը կնպաստի մեր օրակարգի հարցերի լուծման ուղղությամբ աշխատանքների իրականացման զարգացմանը։ Ամփոփելով իմ խոսքը, ուզում եմ հստակ շնորհակալություն հայտնել մեր բանախոսներին, որոնք իրենց մասնագիտական բարձր որակներով մեծապես կնպաստեն քննարկվող հարցերի հետագա զարգացման ուղղությամբ տարբեր աշխատանքներին։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին այս քննարկմանը մասնակցելու համար և կարծում եմ, որ Հայաստանում աշխատանքներ կան, որոնք պետք է իրականացվեն, որոնց նկատմամբ ուշադրությունը համարժեք չէ այն կարևորությանը, որ այդ հարցերը ունեն։ Շնորհակալություն բոլորին այս մեր տեսակոնֆերանսի մասնակցելու համար, ակնկալում եմ արդյունավետ լավ աշխատանք։ Շնորհակալություն բոլորիս։ Շնորհակալություն։ Ես այժմ առաջին զեկույցի համար ցանկանում եմ խոսքը փոխանցել Էներգետիկայի գիտահետազոտական ինստիտուտի էներգետիկ ռազմավարական կենտրոնի տնօրեն պարոն Վահան Սարգսյանին։ Շնորհակալություն։ Երևի՞մա պրեզենտացիան։ Այո։ Նախ շնորհակալություն հրավերի համար, որ մասնակցեմ եւ ելույթ ունենամ այս միջոցառմանը։ Ես կցանկանայի ներկայացնել էներգետիկայի բնագավառի զարգացման ռազմավարական ծրագիրը, որը նախատեսված է մինչև 40 թվականը եւ ընդունվել է Հայաստանի կառավարության կողմից հունվարի 14-ին 21 թվականի, ինչով փոխարինվել է նախորդ գործող մինչև 36 թվականի, ուրեմն ռազմավարական ծրագիրը։ Ну, այս փաստաթուղթը, ասացի, ընդունվել է այս տարվա հենց սկզբին եւ այն ներառում է նկարագրություն գրեթե ընդհանուր վառելիք էներգետիկ ամբողջ համակարգի գրեթե բոլոր ուղղությունները։ Այստեղ ստացած են բաժինները, որոնք որ ուրեմն ներկայացված են այս փաստաթուղթում, եւ հիմա ամեն մի բաժնի վերաբերյալ ես կփորձեմ շատ կարճ ներկայացնել
ինչը նախատեսում մեր հերանգարային զարգացմանը ընթացքում։ Նույն չեմ կարտա իհարկե ստեղծողները հիմա քիչ-քիչ կտեսնենք։ Ուրեմն առաջինը դա ես ներողություն եմ խնդրում Երևանից իմ մոտ հազը առաջացել։ Կարող եմ եկեք մի քիչ ձայնս կտրվի, էլի ներողություն եմ խնդրում իհարկե։ Ուրեմն առաջի բաժինը դա էներգետիկայի բնագավառի զարգացման Հայաստանի Հանրապետության կառավարության տեսլականն է։ Ինչ ունենք այստեղ։ Մեր էներգա համակարգը, ես պիտի ասեմ էներգա համակարգ, բայց միշտ հիշենք, որ խոսքը գնում է վառելիքա էներգետիկ համակարգի մասին։ Այսինքն ոչ միայն էլեկտրաէներգիայի արտադրություն, այլ նաև նավթամթերքների օգտագործման հարցում, նավթամթերքների օգտագործման խնդիրներ։ Եվ այսպես, ինչպիսին է մեր կառավարության տեսլականը։ Համակարգը պիտի լինի ազատ, մրցակցային և ոչ խտրական։ Պետք է լինի ներառական և դիվերսիֆիկացված էներգետիկ անկախության բարձր մակարդակով, մաքուր և էներգախնայող, կայուն զարգացող, տարածաշրջանային նշանակության համակարգ պիտի այն լինի, հուսալի և անվտանգ, թվայնացված և ինովացիոն, գիտելիքահենք, բարձր տեխնոլոգիատար, և կանխատեսելի և թափանցիկ, և վերջինը, ուրեմն հասանելի և արդարացի բոլորի բավարար չափով մատչելի, խոցելի խավի համար, ինչպես նաև գրավիչ ներդրումների համար։ Սա ընդհանուր տեսլականն է, որը, այսպես ասենք, բաժին-բաժին բացված է հետագա, ուրեմն, ռազմավարական փաստաթղթի հետագա բաժիններում։ Էներգետիկայի բնագավառի զարգացման հիմնական առաջնահերթությունները, ինչպես է կառավարությունը տեսնում այս զարգացումները, այն հիմնական ուղղությունները, որով մենք պիտի զարգանանք։ Առաջինը դա վերականգնվող էներգիայի ներուժի առավելագույն օգտագործումն է։ Էներգախնայողության ներուժի հնարավորինս ավելի առավել իրացումը։ Հայկական ԱԷԿ-ի երկրորդ էներգաբլոկի շահագործման նախագծային ժամկետի երկարաձգում, ինչքան որ հնարավոր լինի համապատասխան ուսումնասիրություններից հետո յուրաքանչյուր ուրեմն հետաձգման համար։ Հյուսիս հարավ տարածքի միջանցքի կառուցման ծրագիր, գիտեք դա Վրաստանի հետ 400 կիլովոլտ լարման գիծն է և երկշղթա Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ուրեմն գիծն է 400 կիլովոլտի, որով որ Հայաստանը դառնում է տարածքի էներգահամակարգ և ինչպես նաև միջազգային ուրեմն հարցերում դառնում է դեր խաղում այդ միջազգային հարցերում։ Էլեկտրաէներգետիկական շուկայի աստիճանական ազատականացում։ Սա է նաև ինչի գործընթացը արդեն իսկ գիտեք երևի սկսված է, և դա պիտի շարունակվի մինչև ի վերջո լրիվ ազատականացում։ Էլեկտրաէներգիա արտադրող հզորությունների զարգացում։ Բավականին հետաքրքիր բաժինն է, որտեղ այստեղ է այս բաժնում են ներկայացված այն բոլոր նախատեսվող ուրեմն էներգիայի, էլեկտրաէներգիայի արտադրության աղբյուրները, որոնք որ ներառված են ռազմավարությունը։ Ուրեմն հայկական ԱԷԿ-ի երկրորդ էներգաբլոկի արդիականացման և շահագործման ժամկետի մինչև 26 թվականը երկարաձգման ծրագրի աշխատանքների իրականացում։ Գիտենք, որ այս աշխատանքները արդեն տարվում են, և գիտենք, որ ուրեմն 26 թվականից հետո, եթե նոր ուսումնասիրությունները ցույց կտան, որ կարելի է շարունակել հայկական ԱԷԿ-ի շահագործումը ևս ասենք 5 կամ 10 տարով, ուրեմն դա կարելի է երկարաձգել։ Այստեղ ուղղակի նշեմ, որ աշխարհի բոլոր հին էլեկտրակայանների ժամկետները երկարաձգվել են, շահագործման ժամկետները երկարացվել են 10-ից 20 տարի, իսկ ուրիշ դեպքերում նույնիսկ 30 տարով։ 26 թվականից հետո հայկական ԱԷԿ-ի անվտանգ շահագործումը հիմնավորող ուսումնասիրությունների իրականացումը, ինչպես ասացի, եւ 26-36 թվականներին ուրեմն համապատասխան աշխատանքների իրականացման շրջանակներում հնարավոր երկարաձգման մոտեցումները ներառված են այստեղ։ Այստեղ նաև վերջի կետով նշված է այն, որ Երևանում պիտի կառուցվի նոր 254 մեգավատ հզորությամբ շոգեգազային ցիկլով երկրորդ բլոկը, որը ավելի այսպես ժողովրդի մեջ հայտնի է որպես Ռենկո կայան, և այսքանով սահմանափակվում է ջերմային ատոմային մասի զարգացումները։ Հաջորդիվ ուրեմն գալիս են հենց արևային կայանների վերականգնվող էներգետիկայի ու արևային մասն է այստեղ կոնկրետ նշված այս պահին, և գիտենք, որ ուրեմն 55 մեգավատ, դա մասրիկ 1 արևային ֆոտովոլտային կայանն է, որը
ինչ որ չափով սկսվել է կառուցվել, ինչ որ չափով դերխնդիրներ կան, որ պիտի լուծվեն։ Արևային շուրջ 120 մեգավատ հզորությամբ թվով 5 ֆոտովոլտային կայանների կառուցման ծրագրերի իրականացում, այստեղ նշեմ, որ այդ 5 տեղանքները արդեն իսկ կան նախնական ուրեմն հետազոտություններ, տեխնիկատնտեսական նախնական հիմնավորումներ, դրանք առկա են մեր վերականգնող էներգետիկա եւ էներգախնայող հոցյան հիմնադրամում եւ կարելի է դրանից իհարկե այդ ծրագրերը վերցնել օգտվել։ Գիտենք, որ ունենք երկու ծրագիր, այգ 1, այգ 2, յուրաքանչյուրը 200 մեգավատ ֆոտովոլտային կայանների կառուցումն է։ Հաջորդը դա մինչև 5 մեգավատ հզորությամբ կայանների կառուցում, որի թիվը, որի հզորությունը կհասցնի մինչև 315 մեգավատի, դա ընդհանուր դրվացքային հզորությունն է, եւ ինքնավար արևային կայանների կառուցում ընդհանուր առմամբ հասցնելով 40-ից, այսօրվա մոտավորապես գոյություն ունեցող 40 մեգավատից մինչև 100 մեգավատ։ Դրանք այն ամրագրված ունեմ արևային զարգացման թվերն են, որը որ նշված է ռազմավարությունը։ Մենք իհարկե վերականգնվող ունենք եւ այլ աղբյուրներ, դա մեկը փոքր հիդրոկայաններն են, որոնք պիտի ասեմ, որ նրանց ուրեմն հիդրո այդ փոքր հեկերի պաշարները արդեն իսկ սպառվում են, որտեղ մեծ թվով կառուցվել են եւ բավականին քիչ տնտեսապես շահավետ տեղեր են մնացել այն զարգացնելու, կառուցելու, եւ ելնելով դրանից այստեղ նշված են, այստեղ ասած ռազմավարությունում, որ ուրեմն դեռ հնարավորություն կա մոտավորապես 50 մեգավատի լրացուցիչ փոքր հեկեր կառուցել, հասցնելով գումարային դրվացքային հզորությունը մինչև 430 մեգավատ։ Ռազմավարությունում նշած է նաև, որ կարելի է զարգացնել հողային կայանները, որի հզորությունը կարող է հասնել մինչև 500 մեգավատի, սակայն հստակ նշած է, որ այդ կայանները, այդ առաջարկները պիտի լինեն մրցակցային և ցակագնային առաջարկների համապատասխան մրցակցային առկայության դեպքում նոր կարող են դիտարկվել որպես հետագա զարգացում։ Այստեղ նշեմ մասնավոր կարծիք, ես ասեմ, էներգետիկա գիտահետազոտական ինստիտուտը ժամանակին ուրեմն մոնիտորինգ էր արել 15 վայրկյանից մինչև 2 րոպե միջավայրով, ինտերվալով, ուրեմն մոտ 7 թե 8 ուրեմն տեղանքներ հնարավոր այդքան տեղակայված, եւ մենք ունենք շատ մանրամասն այդքան ու քարտեզները, որից հետևում է, որ այստեղ մենք ունենք խնդիրներ։ Մասնավորապես չունենք անընդհատ կայուն փչող քամի մի ուղղությամբ կամ հզոր քամի, եւ երկրորդը, ինչը որ շատ քիչ է դրա վրա ուշադրություն դարձվում, մեր քամիները սարերում են, սարերի օդը բավականին նոսր է, եւ նրանք նույնիսկ եթե արագությունը բավարարում է, ասենք 10-15-20 մետր վարկյան արագություն ունեն, նրանց մեջ պարունակվող էներգիան բավականին քիչ է։ Եվ այստեղ է, որ օրինակ նույն եվրոպական երկրներում հողմակայանները առաջարկվում է տեղակայել ոչ բարձր, քան առավելագույնը 1500 մետր բարձրության վրա, իսկ մեր քամիները 2500-3000-ի վրա են, էլի։ Սա է խնդիրը, մի խնդիրը մեկնել, որ շատ կայուն չունենք, ինչպիսին լինում են, ասենք, ծովափնյա հողմային կայանները, որտեղ ամեն օր հստակ ունենք ցերեկները, ու փչում է քամին դեպի ուրեմն ապ, գիշերները դեպի ծով կամ հակառակը։ Հաջորդը ուրեմն բարձրավոլտ էլեկտրական ցանցի զարգացումն է։ Նու բարձրավոլտ էլեկտրական ցանցը որպես հիմնարկություն, որպես ձեռնարկություն, համակարգի ընկերություն ներառում է բոլոր 220 կիլովոլտ լարման գծերը եւ ենթակայանները, եւ մի քանի հատ 110 կիլովոլտ լարման գծեր եւ ենթակայաններ, որոնք որ համակարգի էլեկտրակայանները կապում են իրար մեջ։ Օրինակ Սևան հրազդանյան Կասկադի հիդրոկայանները իրար մեջ կապված են 110 կիլովոլտի գծերով։ Այստեղ ուղղակի կարճ նշեմ, որ ինչպես արդեն ասեցի, լուրջ սպասվելիք է դա 400 կիլովոլտ լարման միջպետական գծերի կառուցումն է եւ շահագործումը, ինչպես նաեւ ուրեմն հաշվարկման եւ հզգման համակարգի, սկադա համակարգի, ավտոմատացման համակարգի երկրորդ փուլի իրականացումը։ Բանջան, մյութ եք արեց ձեզ։
Ներողություն, հա, չես սխմվելա։ Ասնենք բաշման էլեկտրական ցանցի զարգացմանը, ուրեմն դե բաշման ցանցը գիտեք, դա անմիջականորեն առնչվում է բոլորիս սպառողների հետ, այն ուրեմն էլեկտրաէներգիան հասցնում է, այսպես ասենք, ամեն մի սպառողի, ամեն մի տուն, ամեն մի գործարան, ամեն մի ընկերություն եւ այլն։ Եվ այստեղ ուրեմն բաշման էլեկտրական ցանցում նախ դա իհարկե մասնավոր է եւ մասնավորի գործն է, ինչ անել, ոնց անել, որտեղ լիցենզիայով իրան պարտավորվածություն ունի ապահովել հնարավորինս 24 ժամյան որակյալ էլեկտրաէներգիա, իսկ թե ինչպես դա կանի, դա արդեն մասնավորի խնդիրն է, բայց ամեն դեպքում ռազմավարությունում նշված է, որ Հայաստանի էլեկտրական ցանցերի ընդհանուր ներդրումային ծրագրի իրականացման նպատակաուղված վթարային անջատումների կրճատմանը նպատակաուղված միջոցառումներ պետք է առնեն էլեկտրաէներգիայի որակի բարձրացմանը եւ կորուստների նվազեցմանը, այն ինչ որ ուրեմն ասացի, դրանք ֆիքսված են ռազմավարության մեջ, հետեւաբար այսպես ասենք, կառավարությունը պետք է որ ձեռնամուխ լինի նման այս աշխատանքներին։ Էլեկտրաէներգետիկական շուկա այսօր, ինչպես ասացի, արդեն սկսվել է շուկայի ազատանակրանացման գործընթացը, մշակվում են շուկայի ուրեմն համակարգչային ծրագրերը, որոնք պիտի ներառվեն համակարգ, որպեսզի այդ շուկան կազմակերպվի, եւ ուրեմն այդ ազատականացումը իհարկե կնպաստի մեծածախ եւ անհրաժեշտ շուկաների արդյունավետության բարձրացմանը։ Տարածաշրջանային էներգետիկ համագործակցություն 7-րդ բաժինն է ռազմավարության։ Այստեղ շատ ընդհանուր հիմնական մոտեցումները հետևյալն են, որ Եվրասիական տնտեսական միության ընդհանուր էներգետիկ շուկային պետք է մասնակցել Հայաստանը, չնայած չունենք ուղղակի սահմաններ, բայց ամեն դեպքում շատ գործարքներ կարելի է համատեղ անել։ Հայաստան Եվրոպական միություն համապարփակ եւ ընդլայնված գործունեության համաձայնագրով նախատեսված միջոցառումները, դա ասենք ստանդարտների եվրոպականացումն է, այսպես ասենք, ավելի մոտեցումն է, ավելի կոշտ պայմաններ դնելն է որակին եւ այլն եւ այլն։ Եվ ինչպես արդեն երրորդ անգամ են նշվում, Հայաստան-Իրան եւ Հայաստան-Վրաստան էներգետիկ կամուրջի նման կամուրջի ներդրում։ Ջերմամատակարարման հարցում, ուրեմն մատակարարման հարցում ռազմավարությունը շատ մեծ ուրեմն տեղ չի տալիս, այնտեղ միայն նշված է, որ Հայաստանի կառավարությունը նախատեսում է աստիճանաբար ընդլայնել այն ծրագրերի իրականացումը, որոնք կնպաստեն վերականգնող էներգետիկ ռեսուրսների վրա հիմնված ջերմության եւ տաք ջրի արտադրության անհատական համակարգերի օգտագործման։ Այստեղ սրանով, այսպես ասեմ, ինչ որ չափով սահմանափակվում է այն հնարավորությունը, որ գուցե եւ ավելի լավ կներ, ինչպես խորհրդային միությունում էր, ասենք, կենտրոնացված այդ ջերմամատակարարման համակարգերի ներդրումը, կամ թեկուզ շրջանային ջերմամատակարարում, կամ այդ մի քանի շենքի համար, որ կար կացատների, նա ամեն դեպքում կառավարությունը համարում է, որ ճիշտը դա անհատական վերականգնող ռեսուրսների վրա հիմնված էներգետիկ այդ տաք ջերմամատակարարման ջերմության ջերմամատակարարման օգտագործումն է։ Հաջորդ ոլորտը գալիս է գազամատակարարում։ Այստեղ ուրեմն կառավարությունը իր տեսլականը միայն տեսնում է օրենսդրական փոփոխություններում։ Մինչև 22 թիվը նախատեսում է գազի վերաբերյալ գազամատակարարման մասին առանձին օրենքներ, օրենք մշակել, այսօր այն ներառված է էներգետիկայի մասին օրենքում եւ շատ փոքր մասով վերականգնվող եւ էներգահնարավորության օրենքի շրջանակներում, եւ մինչեւ 24 թիվը այս ոլորտին վերաբերող ուրեմն ենթաօրենսդրական ակտերի մշակում։ Դա էլ ասեմ, գիտենք բոլորս, որ գազամատակարարումների նույնպես մասնավոր է, եւ այստեղ նույն հարցը դրված է, որ թողնված է սեփականատիրոջ վրա այն հարցը, որ ինչպես ուզում ես դու ապահովի անխափան գազամատակարարում։ Էներգահնարավորությունը շատ մեծ իհարկե բաժին է ընդհանրապես երկրի համար, ու ռազմավարությունում ընդհանրացված է գրված, այսինքն սրատակ հետո պետք է մշակվեն բազմաթիվ ենթածրագրեր կամ ծրագրեր, որոնք որ կխթանեն էներգահնարավորության ներառումը համակարգ, ներդրումը համակարգ, ու գրած է, որ էներգահնարավորությունն իրավական, կազմակերպական, գիտական, արտադրական
տեխնիկական եւ տնտեսական նպատակային գործունեությունը ուղղված էներգետիկ ռեսուրսների տեսակարար ծախսի նվազեցմանը։ Ну հայտնի, այսպես ասեմ, ձևակերպում է, բայց ուրեմն կառավարությունը տեսնում է, որ էներգախնայողությունը տեղ ունի մեր ուրեմն իրողության մեջ եւ նա պետք է զարգացնի։ Շարունակենք էներգախնայողության մասին, ուրեմն ռազմավարությունը ներառված թվերը, մոտեցումները ինչպես տեսնում եք գրված է, դա կառավարությունն առաջնային է համարում էներգախնայողությունը որպես երկրի էներգետիկ անվտանգության, տնտեսական մրցունակության մեծացման եւ շրջակա միջավայրի վրա, ինչպես նաեւ կլիմայի գլոբալ տաքացման բացասական ազդեցության նվազեցման միջոց։ Սա իհարկե շատ կարեւոր, այսպես ասած, ընդդում է շատ կարեւոր կետ է, որ եթե կառավարությունը իր ռազմավարությունով տեսնում է նման ուղղություն, որ էներգախնայողությունը այս ամեն ինչը պետք է խթանի, ուրեմն պետք է նաև մշակվեն ծրագրեր համապատասխան, պետք է իրականացվեն համապատասխան ծրագրեր, պետք է շարունակվեն արդեն իսկ գործող, արդեն իսկ աշխատող ծրագրերը եւ այլն եւ այլն, եւ կառավարությունը այստեղ ուրեմն խնդիր չի տեսնում, կամ ընդհակառակը տեսնում է շատ մեծ ներուժ, ուրեմն համակարգի ցուցանիշները լավացնելու։ Ну եւ երկրորդ կետով դա նաե որ ուրեմն կառավարությունը կխթանի էներգախնայողությունը տնտեսության բոլոր ճյուղերում, ինչը սահմանված կլինի էներգախնայողության եւ վերականգնող էներգիայի մասին օրենքում եւ էներգախնայողության եւ վերականգնող էներգետիկայի ազգային ծրագրում։ Այս ազգային ծրագիրը այժմ մշակվում է, որը երևի թե մինչեւ տարվա վերջ արդեն կթողնի։ Հաջորդ բաժինը վերաբերվում է թվային էներգետիկային, այստեղ շատ կարևոր բան ունեմ ասելու, որ թվային էներգետիկան այդ շրջանակներում, որը որ նախատեսում է համակարգի զարգացումը մեր կառավարությունը, շատ լուրջ տեղ է ունենալու հետագայում։ Բացի այն ամենից, որ թվայինը այն ամենից, որ թվային էներգետիկան թույլ է տալիս շատ արագ, շատ մաճելի հակակոռուպցիոն, այսպես ասեմ, մեխանիզմներով տվյալներ հավաքագրել, ունենալ, մշակել, պիտի ասեմ, որ ուրեմն ռազմավարությունով նախատեսվում է մոտ 1000 մեգավատ արևային կայանների կառուցում, ներդրում համակարգ, էներգա համակարգ։ Եվ դա առանձին խոսակցության թեմա է եւ առանձին ուրեմն քննարկման թեմա է, բայց էներգա արևային էներգետիկան դա էներգա համակարգի հուսալիության կտրուկ նվազեցման ճանապարհին է, ճանապարհի է տանում, որի մասին եւ եթե այս թվային զարգացումները չունեն, ուղղակի էներգահամակարգը չի կարող գործի մեծ թվով արևային կայանների հետ միասին։ Դա առանձին կարելի քննարկել, թե բանավոր, թե գրավոր, եւ դա բարձ բուն իմաստով ես անձամբ կարող եմ 20 րոպեի թուղթումով ապացուցել։ Ներողություն։ Այսինքն թվային էներգետիկան շատ կարևոր դեր կունենա հետագա այսպիսի փոփոխական վերականգնումով էներգետիկ ռեսուրսներով համակարգ ունենալու դեպքում։ Գիտելիքահենք էներգետիկան նույնպես կարևորվում է ռազմավարությունում եւ դա իհարկե շատ լավ է, որովհետեւ գիտությունը պետք է զարգանա, անպայման չի ինչ որ ֆունդամենտալ գիտական ուղղություններ զարգանան, այն կարող է նաեւ լինել նո էներգետիկայի ոլորտում ինիկատիվներ, այն կարող է լինել նաեւ կիրառական եւ կիրառական հարցերում շատ ուրեմն հարցեր կան, որոնք հենց գիտնականների, գիտության ոլորտի աշխատողները կարող են լուծել եւ առաջարկել ուրեմն լուծումներ այն խնդիրների, որոնք որ ծագում են։ Հաջորդը դա պետական ընկերությունների կառավարումն է, այստեղ նախատեսվում է, որ այն պետք է լավացվի, այն պետք է համապատասխանեցվի միջազգային ստանդարտներին եւ ընդհանրապես այդքանով սահմանափակվում է այս մասը ռազմավարությունում։ Եվ դրանով ուրեմն ամբողջ ռազմավարությունը ավարտվում է, եւ մի երկու խոսքով ես կուզենայի ամփոփել իմ խոսքը, նաեւ որ մինչեւ 40 թվականը Հայաստանի էներգետիկ համակարգը կունենա հետեւյալ կառուցվածքը, դե հետեւյալ նկարագիրը, ուրեմն ինքնաբավ եւ արտահանման ուղղված բարձր հուսալիությամբ եւ ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցվածությամբ, տեխնոլոգիաների հագեցվածությամբ արդիական ենթակառուցվածքներով տարեկան շուրջ 12 միլիարդ կիլովատժամ արտադրությամբ էներգա համակարգ։ Տարածաշրջանային էլեկտրոէներգետիկական հանգույց կարող է հանդիսանալ մեր համակարգը հարևան երկրների հետ այդ նշված գծերի կառուցման եւ
կառուցման եւ ներդրման շնորհիվ, շահագործման շնորհիվ։ Էլեկտրաէներգետիկական ազատականացված շուկան հիմնված միջազգային լավագույն մոդելների վրա պետք է լինի։ Վերականգնվող էներգետիկ պաշարների տնտեսապես արդյունավետ եւ ողջամիտ օգտագործում։ Այստեղ եւս նշվում է, որ մինչեւ 30 թվականը, ուրեմն կառավարությունը ցանկալի է տեսնի, որ ուրեմն մինչեւ 15%-ը համակարգի կարտադրվի արևային էներգիայի մասնաբաժնով։ Եվ իմ նախավերջի սլայդն է սա, էներգախնայողություն եւ էներգահասունավետության միջոցառումները պետք է լայնածավալ իրականացվեն ատոմային էներգիան խաղող նպատակներով, պետք է ամեն դեպքում զարգանա միշտ, դա էլ իմ կարծիքն է, միշտ բառը ես եմ ավելացնում, մասնավորապես Հայաստանում նոր միջուկային էներգաբլոկի կառուցման առնչությամբ սպառողներին հուսալի եւ անխափան որակյա էներգամատակարարում եւ էներգահամակարգի բնականոն գործունեության նպատակով հավասարակշռված եւ կանխատեսելի սակագների մշակում օգտագործում եւ վերջինը վառելիքային էներգետիկ առաջնային պաշարների մասնավորապես բնական գազի Հայաստան մատակարարման ուղիների եւ ձևերի գազմազանեցում երաշխավորելով գազի առնվազն երկու տեխնոլոգիական մուտք երկիր։ Նո, սա իհարկե այսօր ապահովված է, մեկը վերևից հյուսիսից ռուսական կողմը, ռուսական գազը, մեկը հարավից իրանական գազը, որոնք երկրագնդի ոչ մի կետում իրար հետ չեն փոխարինչվում եւ մեկը մյուսից անկախ են լինի, բայց ամեն դեպքում ասենք նույն Իրանի կողմից գազատարը նա ունի սահմանափակ հզորություններ եւ եթե կարիքը կա պետք է ուրեմն հետագա Հայաստանի հետագա զարգացումներով նաեւ հաշվի առնվի դրա հզորությունների ավելացումը։ Եվ ինչու՞ ես կուզենայի ուղղակի ներկայացնել մեր էներգահամակարգի էլեկտրաէներգետիկական համակարգի ավելի ճիշտ հզորությունների կառուցվածքը, ինչը որ ստացվում է, այսպես ասենք, այս ռազմավարության հիման վրա։ Նո, հետարքերն ինչն է, որ այսա, ուրեմն 36 թվի, հա, 40 թվի, այսպես ասեմ, կառուցվածքն է պլանավորման ժամկետի ավարտում։ Ուրեմն մենք ունենանք արևային կայաններ մոտ 990 մեգավատ, որը կկազմի ընդհանուր հաշվեկշռում մոտ 24%-ը, փոքր եկերը կկազմեն 10%-ը, գերմային կայանները կլինեն մոտ ավարտապես 25%, նաև 30% մոտ ավարտապես, մեծ հիդրոկայանները 23% եւ հայկական ատոմակայանը, ատոմակայանի մասնաբաժինը կլինի ընդամենը 11%։ Եվ այստեղ ավարտելով իմ ելույթը, նորից կզենայի նշել, որ նման արևային կայանների զարգացումը լուրջ խնդիր է առաջացնում էներգահամակարգի հուսալի կառավարման տեսանկյունից։ Սա պետք է իհարկե դեռ հետագայում քննարկվի եւ դրան, որպես ասած, ինչպես ասացի, մի լուծումը դա կարող է լինի թվային էներգետիկա։ Այսքանը, շնորհակալություն, նո հարցերը, ինչ գիտեմ, հիմա է թե հետո է, ամեն դեպքում պատրաստ եմ պատասխանել ցանկացած հարցին։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, կարծում եմ հարցերը կթողնենք բոլոր զեկույցներից հետո։ Շատ բարի։ Եկե շատ հետաքրքիր էր եւ էներգետիկ համակարգի այդ վերաբերյալ ինձ համար մասնավորապես հետաքրքիր թե ինչպիսի էներգա բալանս է լինելու եւ փաստորեն ատոմակայանը մոտ 11% է դառնալու, եթե չեմ սխալվում 40-ի հետ հասնում, գուցե հիմա էլ մի փոքր պակաս է։ Իհարկե լավ է։ Մի ուղղակի ճշտում մտցնեմ, ես հատուկ նշեցի, դա հզորությունների հաշվեկշիռն էր։ Այսինքն էլեկտրաէներգիայի արտադրության տեսակետից այդ կայանների մի մասը չեն արտադրի, որովհետև կարիքը չլինի։ Դա կախված կլինի թե միջ համակարգային կապերով ինչքան կտանենք կբերենք։ Դրա համար էլեկտրաէներգիայի հաշվեկշիռ չեմ արել, այդտեղ ատոմակայանը մոտավորապես ելի կկազմի 30-35%։ Էլեկտրաէներգիայի արտադրության բանն էլի հաշվեկշիռ։ Իսկ այն, որ ես բերել եի, դա ընդհանրապես հզորությունների հաշվի կշիռներ։ Բարի, ուրեմն հուսանք, որ նոր էներգաբլոկի կառուցման խնդիրն էլ մոտ ապագայում կլուծվի եւ դա առավել կօգնի կայուն էներգամատակարարմանը ու նաեւ գիտատեխնիկական պոտենցիալը պահպանելու։ Այժմ հաջորդ ելույթի համար ցանկանում եմ խոսքը փոխանցել Հանրային ծառայությունների կառավարիչ հանձնաժողովի սակագնային քաղաքականության վարչության զարգացման ծրագրի բաժնի պետ պարոն Դավիթ Մուրադյանին։
Շնորհակալություն։ Նա երևում է, չէ՞։ Այո։ Շնորհակալություն, ես կներկасնեմ հանրարման վերականգնվող էներգետիկայի մասին իմ ելույթ լինելու, ինչ իրավիճակ ունենք, ինչ կարգավորման մեխանիզմներ կան եւ ինչ ենք պատ ինչ կունենանք որոշակի 3-4 տարվա ընթացքում։ Հաստատ սկսեմ կարգավորող մարմնի մասին, ինչպես գիտեք, հանրային ոլորտում կարգավորումը իրականացնում է հանրային առաքսներ կարգավորող հանձնաժողովը, որը հիմնվել էր 1997 թվականին եւ էներգետիկայի հանձնաժողով, հետո արդեն ոլորտների բազմազանության ավելացման հետ կապված եկա դարձավ բնական մենաշնորհների կարգավորման հանձնաժողով եւ վերջում արդեն հերահաղորդակցության ոլորտի մուտքի պատճառով նաեւ ինքնաբավ սփոխվեց հանրային առաքսներ կարգավորող հանձնաժողով, որը իր մեջ ներառում է էներգետիկայի բնագավառը, ջրային ոլորտը, հերաղորդակցությունը ամբողջապես կարգավորումը, ինչպես նաև փոստային կապի բնագավառը միայն ունիվերսալ ծառայությունների ԱՍԳԿ-ների սահմանման մասով եւ ավտոմեքենա տրանսպորտային միջոցների պարտադիր տեխնիկական զննության վճարներ, ինչպես նաև երկաթուղային ոլորտում ենթակառուցվածքների օգտագործման գների հաշվարկման մասով։ Վերականգնվող էներգետիկայի բնագավառում հանձնաժողովի իրավացությունները դուք տեսնում եք ձեր էկրաններին, նաև ինչպես ասեմ, լիցենզավորումը որպես ամնասկիզբը, հա, կարգավորման լիցենզիայի պայմանների համար վերջնի կատարման նկատմամբ փոփոխություն, նաև մեր մոնիտորինգի կարգով հաշվետվությունների ուսումնասիրության եւ այլն։ Կարգավորող ՍԱԿԿ-ների սահմանումը, սրանց մասին հաջորդել եմ իշխանելի խոսան, որտեղ տեղ կա հաստատուն ՍԱԿԿ-ինա, տեղ կա արդեն հաշվարկային ՍԱԿԿ-ին։ Շուկայի կանոնների սահմանումը, ինչպես նաև պարոն Սարգսյան նշեց, մենք գնում ենք շուկայի ազատականացման, այսինքն մեր բոլոր իրավական ակտերը իրենք միավորվելու են, հիմա ցենց 4-5 ենթադրում եմ իրավական ակտի մեջ, որի մասին կազմում են շուկայի կանոնները, այնտեղ եւ հաշման կանոններն են եւ առևտրային կանոններ, այսինքն եթե այս պայմանագրի տարբեր ոլորտի մասին մի քանի որոշումներ բոլորը մեկտեղվելու են միտեղ ու արդեն իրանց հիմքում ընդգծելու շուկայի աստիճանական ազատականացումը։ Մեր վերջում արդեն պայմանագրի օրինակերի ձևեր կամ պարտադիր պայմանների մշակում եւ հաստատում, ինչպես գիտեք, արտադրող կայան հետ հարաբերություններ ամբողջ կարգավորումը եւ միացման գործընթացը եւ էլեկտրակայանի մատակարարման, հա, բոլոր պայմանագրերը կգտնվեն հանձնաժողովի համաձայն պայմանագրի օրինակելի ձևին համապատասխան։ Արդեն շուկայի նոր մոդելի դեպքում չեմ կարծում իրեն պայմանագրի օրինակելի ձևեր կարող լինել մեն պարտադիր պայմաններ, քանի որ նաեւ օրենքի համաձայն շուկան եթե նույնիսկ ազատ է, ապա ամեն դեպքում ժամները պետք է երաշխավորվեն ու երաշխավորվելու են հանձնաժողովի համաձայն պարտադիր պայմանների սահմանման միջոցով։ Ինչ զարգացման խթաններ ունենք վերականգնվող էներգետիկայի ոլորտում, հա, ունենք էլեկտրաէներգիայի գնման երաշխիք, կախված կարի տեսակից 15 կամ 20 տարի ՍԱԿԿ-ին առաջին անգամ ուժի մեջ մտնելու պահից, փոքր եկերի դեպքում 15 տարի, վերականգնումից վերականգնվող կանների դեպքում 20 տարի, այսինքն կանը կառուցելուց եւ ՍԱԿԿ-ին ստանալուց հետո 20 տարի երաշխավորված պետությունը երաշխավորում է Հայաստանի էլեկտրական ցանցերի կողմից էլեկտրաէներգիայի գնումը։ Ամենամսյալ արժեք վճարումների իրականացման երաշխավորում սա նույնպես գալիս է օրենքից, հաստատ նաև նույն հանձնաժողովի իրավական ակտերն են սահմանվում պայմանագրի օրինակելի ձևեր, նույն այդ հատուկ հաշիվների համակարգ եւ այլն։ Ու հաստատուն ՍԱԿԿ-ների համակարգ, որը նաև ցույց է տալի ներդրողին ապագայում կախտեսելի լինել դարձնել իր համար շուկան, քանի որ ինչպես ասում եք, ՍԱԿԿ-ները կախված են արտադրության փոփոխությունից եւ սղաճի մակարդակից, ունենալով որոշակի տեղերի դինամիկա, նաև ներդրողը կարող է ինչ-որ ձեռք պլանավորել իր ներդրումը եւ ներդրումների հետ կնման ժամկետը։ Այստեղ տեսնում եք վերականգնվող էներգետիկ ոլորտում սահմանված ՍԱԿԿ-ները, ինչպես տեսնում եք, հողային էլեկտրականը եւ արևային էլեկտրականը ունեն երկու տեսակի ՍԱԿԿ-ին 43 դրամ եւ 24 դրամ, բոլոր ՍԱԿԿ-ները առանց ԱՀ են։ Ինչպես գիտեք, եւ արևային էներգետիկայում եւ հողայինում ունենք այսպես ասած առաջին կայաններ, հա, փորձական նվերում, որոնք ունեն բարձր ՍԱԿԿ-ին, սկզբից եղավ, եթե հիշում եք, 10 մեգավատ լիմիտ եղավ արևային կայանների, յուրաքանչյուր կայանը միջով 1 մեգավատ հզորությամբ, ու իրանց համար այս պայն գործում է այն ժամանակ 42-ը, ու դից վերանում ենք հասկում այս պայն դարձրա 43 անգամով 111 դրամ։ Ու մնացած արդեն բոլոր կայանները այս պահին իրաց ՍԱԿԿ-ն է 24-323 դրամ է։ Ունդե էլի տարբերություններ կան, բայց դրանց մասին եթե հետաքննի, հետո ասեմ, այս պահին չկենտրոնանամ, ու կեսազանգվածից էլեկտրաէներգիա արտադրող կայանների համար ունենք ՍԱԿԿ-ին, այս պահին ունենք 1 էլեկտրակայան, որը ունի լիցենզիա, բայց վերջի 3 տարին ինչ խթին է պատճառով ինքը էլեկտրաէներգիա չի արտադրում։ Այստեղ տեսնում ենք նաև ՍԱԿԿ-ների վերանայումը, ինչպես նշեցի, հաստատուն ՍԱԿԿ-ային համակարգը, որը կա
որը ճշգրտվում է սղաճի տեմպով եւ արտաժիթով պայմանավորված։ Բառացը շատ պարզ է, եթե ինչպես տեսնում եք, սղաճի տեմպով պայմանավորված ցակագրի ճշգրտման գործակիցը 0.1 է բոլոր վերականգնվող տաների դեպքում, այսինքն 10% ճշգրտվում է սղաճով, իսկ փոքր եկերի դեպքում այն 35%-ով, այսինքն սկզբից նորից 10%-ի տարբերություն չկար, սակայն նաև արևային ներդրողները երբ քննարկում են արդյունքը եւ այլն, իհարկե ասացի, որ իրենց ավելի հարմար է, որ սղաճի դեպքում ճշգրտվի ոչ թե 10, այլ 35, այլ 10%-ը, քանի որ իրենք հիմնականում ներդրում են ապրանքները, ու այդպիսով արտարժիթով պայմանավորված դարձավ 90% իրենց գործակիցը։ Ու սրանք կապված է հարցերին, հետո կանդրադառնամ։ Այստեղ տեսնում ենք 2019 թվականի դրության վերականգնող էներգետիկայի մասնաճաշին ընդհանուր էլեկտրակայան համակարգում ու ինքը տարանջատած է, եթե տեսնում եք, ունենք մեծ վերականգնող էներգետիկ ռեսուրս օգտագործող կաններ, դրանք մեր հայտնի կասկադներն են, որոնք ընդհանուր 19 թվականի դրությամբ 35% են էլեկտրակայան շուկայի ապավել, ու մնացած բոլոր վերականգնողները փոքր հեկեր արևաներ եւ այլն 19 թվականի դրությամբ եղել է 14%, ինչպես տեսնում եք, 13 թվականից միտում նկատվում է նաեւ աճի, 9%, 11%, 14%, ու պարոն Սարգսյան նշեց, թե նաեւ այս ռազմավարության արդյունքում ինչ ենք ուզում ունենալ, այսինքն մտածում եմ, որ այս թվերը ավելի կարճ են։ Ձեր էկրանին հիմա փոքր հիդրոէներգետիկայի զարգացման տեմպերն են, ինչպես տեսնում եք, 2005-6 թվականներից սկսած, երբ որ փոքր հիդրոէներգետիկայի զարգացման խթանը տրվեց, բավականին մեծ թվով լիցենզիաներ տրամադրվեցին, ու 2017-18 թվականը փոքր հիդրոէներգետիկան զարգանալով գնում էր, բայց նորից գահված որ ռեսուրսը անվերջի ու արդեն կարելի ասել եւ իմ կարծիքով 90%-ով սպառված է փոքր հիդրոէներգետիկան, կամաց արդեն գնում է դեպի ներքև, բայց փոխարենը զիջելով իր տեղը արևային էլեկտրակայաններին։ Այս պայմանությամբ մենք Հայաստանում ունենք 189 գործող փոքր հիդրոէլեկտրակայան, 382 մեգավատ ընդհանուր գումարային հզորությամբ եւ մոտ 1 միլիարդ կիլովատժամ արտադրանքով։ Ունենք 22 փոքր հիդրոէլեկտրակայան կառուցվող, ու սրանցից վերջինը կառուցման լիցենզիա ստացել է 2 տարի առաջ, այսինքն 2 տարի արդեն նոր փոքր հեկեր են գալիս լիցենզավորվելու, 48 մեգավատ ընդհանուր հզորությամբ, իսկ գումարը կազմի 230 մեգավատ փոքր հեկերի, բանսակցին ճիշտ չեմ հիշում ինչքան էր այնտեղ փոքր հեկերի վերականգնող մաս հզորությունը կանխատեսվում, բայց այս պահին 230 մեգավատ ունենք արդեն։ Սա նորից վերջի, տեսնում եք, նաև փոքր հեկերի գործարկման ենթակա փոքր հեկերն են, այսինքն 20-21-22 թվականները, այսինքն սա իրենց լիցենզիաների համաձայն, թե ինչքանով իրատեսական կլինի իրենց կառուցվելը, ճիշտ դժվար է ասել, որովհետև հեկ ունենք ընդհանրապես 7 տարի կառուցվում է արդեն։ Ինչպես տեսնում եք, 2023 թվականին ամեն դեպքում նախատեսվում է 425 մեգավատ փոքր հեկերի հզորություն ունենալ։ Առանց փոքր հեկերի առանց մենք այս պահին ունենք 20 գործող կայան, դրանք երբ արևային էլեկտրակայաններ եւ հողային էլեկտրակայաններ 21.8 մեգավատ հզորությամբ, ու կառուցում ենք այս պահին 48 կայան 252 մեգավատ, սրա մեջ մտնում է նաեւ 55 մեգավատ հզորությամբ մասշտաբ արևային էլեկտրակայանը, ու այս մի շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, նոր, այսպես ասած, լիմիտ բացվեց արևային էլեկտրակայանների 10 մեգավատ, բայց միայն համայնքային կազմակերպությունների համար, այսինքն համայնքային կողմից ստեղծված համայնքային ոչառազդրային կազմակերպությունները գումարային 10 մեգավատ հզորությամբ ու յուրաքանչյուր կանը մինչև 1 մեգավատ։ Եթե չեմ սխալվում, դա հիմնադրամի հետ իրականացվող ծրագրն է, որոնք իրականացվում են համայնքները։ Սա արդեն, ինչպես տեսնում եք, փոքր հեկերից մի քիչ ավելի շատ աճ կանխատեսում ենք վերականգնող էներգետիկայում առանց հեկերի 21-22 թվականներին եւ գործող կան եւ գործակցման ենթակա կանների եւ հզորությունների մասով։ Ու մի հետաքրքիր բան է, ինքնավար էներգարտադրողներն են, այսինքն այս պահին, եթե տեսնում եք, ունենք 4114 ինքնավար էներգարտադրող, ովքեր ունենք ընդհանուր պայմանագիր Հայաստան էլեկտրական ցանցի հետ, եւ եթե տեսնում եք, մի տարվա մեջ 1144-ից դարձել է 4114, այսինքն ինքնավար էներգարտադրությունը բավականին բարձր տեմպերով զարգանում է, ու հզորություններն են նաև 2020 թվականի հունվարի 1-ի դրությամբ, եթե ունենք 33 մեգավատ հզորություն
33 մեգավատ ծրացան ինքնավելի էներգակայացուցիչներ, 21 թվականի հունվարի 1-ի դրությամբ արդեն իրենց թիվը 77 մեգավատը, ովքեր արդեն տեխնիկական պայմաններ ստացվում են, այսինքն նրանք, ովքեր ստացել են հետից տեխնիկական պայման, սակայն դեռևս պայմանագիր չեն գնքել ու շահագործում են չմաստել իրենց փոքր արևային էլեկտրակայանները։ Սա ընդհանուր զարգացման տեմպերն են, սրա մասին արդեն խոսեցի, նաև հա մինիշ թվերով ինչ ունենք, ինչ են ենթադրում նաև ներդրումների ծավալ, նաև համակարգ մուքյաս ներդրումների ծավալը։ Եվ եթե այսքանը, շնորհակալություն, եթե լի հարցեր լինեն, ես իրոք պատասխանեմ։ Շատ շնորհակալ ենք, պարոն Մուրադյան։ Խնդրեմ, պարոն Տերգապտելյան, խոսքը փոխանցում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ես ներկայացնում եմ Հայաստանի վերականգնվող էներգետիկա և էներգախնայողության հիմնադրամը և փորձելու ենք մի փոքր խոսել այս բնագավառում ներդրումների մասին։ Այս հիմնականում նախկին բանախոսները ներկայացրեցին մեր էլեկտրոէներգետիկական համակարգի կառուցվածքն է։ Այս այսօրվա վիճակով արտադրությունը, ինչպես տեսնում ենք, գրեթե 3 մասի է բաժանված, հա՞, ջերմայինը, ատոմայինը և հեկերը, փոքր հեկերը և մնացած վերականգնվողը, գրեթե հավասար 3 մասի են բաժանված։ Ես այստեղ փորձեր եմ ներկայացնել այդ էներգիայի ծախսային մասը, որը շատ ավելի կարևոր է ինձ թվում է այս հարցերում, որպեսզի մենք իմանանք, թե որտեղ ինչ ներդրումներ է պետք։ Եվ ինչպես տեսնում ենք, ցավոք սրտի մեր մոտ արտադրությունը ընդամենը 23% է, այն դեպքում, երբ որ բնակչության մասնաբաժինը 33% է և բյուջետային կազմակերպություններինը 34%։ Նույնտեղ արդեն ջրամատակարարում, տրանսպորտ, ջուր և կոյուղի և այլը։ Այս մի քիչ նաև գազի մասով, եթե նայում ենք, էլ ինչպես տեսնում ենք, մեծ մասնաբաժինը էլ ընկնում է բնակչությանը և արտադրությունը այստեղ ընդհանրապես 10% է։ Սա ասում է այն մասին, որ մենք հիմնականում մեր էներգիան փաստորեն օգտագործում ենք ոչ նյութական արժեքներ ստեղծելու վրա, այլ օդը տաքացնելու վրա, որը ինձ թվում է դա այնքան էլ հաջող երևույթ չէ մեր երկրի համար և պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ էներգա սպառումը այն ոլորտներում, որոնք նյութային արժեք չեն ստեղծում, այդ ոլորտներում կրճատելու համար։ Սա հիմնադրամի ֆինանսական շրջանառու ֆոնդի գաղափարն է, այսպես ասած, մենք ունենք շրջանառու ֆոնդ, որտեղ գումարներ առաջանում են դոնորային ծրագրերից, կառավարությունից, տարբեր ծառայությունների մատուցումից և այլ ծառայություններից։ Եվ այս շրջանառու ֆոնդից մենք բանկային բանկերի հետ պայմանագրերի միջոցով մենք ֆինանսավորում ենք տարբեր էներգախնայողական ծրագրեր։ Կա նաև ծրագրեր, որ ուղղակի ֆինանսավորվում է առանց բանկի կողմից։ Մեր մոտեցումը այն է, որ հիմնականում մեր ծրագրերը դրանք վերադարձվող ծրագրեր են, այսինքն իրականացված ծրագիրը, ներդրված գումարը, հետո այնտեղ, որտեղ ներդրվել է, այնտեղ էներգախնայողությունից առաջացած այդ գումարների հաշվին վերադարձվում է և առաջանում է շրջանառու ֆոնդ, որը մենք կարողանում ենք նորից ներդնել այդ ծրագրերում։
Նու էս շարժանառու ֆոնդի ասած սկիզբը ոնց էր այսպես ասած էներգա խնայողության ծրագիրն էր, որ իրականացվեց 12-ից 17 թվականներին, որի ընթացքում 64 օբյեկտներում իրականացվեցին էներգախնայողության միջոցառումներ, այդ մոտավորապես 180 շենք եւ 9 լուսավորության համակայքեր, մոտ 10 միլիոնից ավել գումար ներդրվեց, իրականացվեցին այդ ծրագրերը 26 ուսումնական, թերակատարողական հաստատություններ 11-9 փողոցային լուսավորություն, ադմինիստրատիվ շենքերում, բժշկական հաստատեսություններում, մշակույթային օջախներում, թատրոններ եւ գիտական օջախներում, այսինքն գիտական ինստիտուտներում։ Նու այս ծրագիրը մենք ամեն կերպ փորձում ենք շարունակել, բայց որոշակի անհասկացություններ կար մեր ֆինանսների նախարարության հետ եւ չէր ստացվում, քանի որ մենք սա իրականացնում ենք էներգետիկ ծառայությունների մատուցման եղանակով եւ այդ գնումների հետ կապված որոշակի հարցեր կար, իսկ այն ժամանակ երբ որ դա իրականացնում էր համաշխարհային բանկի ծրագրի բանով, իրականացնում էր համաշխարհային բանկի գործընթացներով, հիմա ամենայն հավանականությամբ այս ծրագիրը շարունակություն կգտնի, որը ֆինանսավորի Եվրասիական բանկը։ Նու արևային էներգիան, հանրային էներգիայի զարգացման նախաթան տալու համար մեր կողմից իրականացվեց ծրագիր էլի World Bank-ի աջակցությամբ եւ մշակվեց արևային քարտեզի ճշտված տարբերակը Հայաստանի Հանրապետության համար, ու սա շատ կարևոր էր, որտեղ ներդրողներին գրավելու համար պետք էր ավելի ճշգրիտ եւ հեղինակավոր կազմակերպության կողմից իրականացված քարտեզ, որպեսզի նրանք հավատան այս ներդրումներին։ Նու սա իր արտահայտումը գտավ հետագա ծրագրերի կազման ժամանակ, արդեն խոսվեց մասիկ 1 ծրագիրը 55 մեգավատ, որի շինարարությունը շուտով կսկսվի, եւ սակագինը մարդույթի ժամանակ կազմերը 0.0419 USD, ներդրումը կլինի մոտ 60 միլիոն։ Խոսվեց այգ 1, այգ 2 ծրագրերը, յուրաքանչյուրը նախատեսվում է 200 մեգավատ հզորության կայան, այստեղ պետք է ասենք, որ հիմնադրամը այստեղ գործառույթները իրականացնում է հիմնականում նախնական տեխնիկական պայմանների մշակման հարցում այդ միջազգային փորձագետների օգնությամբ, ինչպես նաև ամբողջ մարդույթային գործընթացի կազմակերպումը։ Նու մասնիկ 2 կոչվող, այսպես ասած, ծրագիրը, որի իր մեջ ներառում են մի քանի կայանների կառուցումը ընդհանուր 120 մեգավատ հզորությամբ։ Ցավոք, իրավիճակը Հայաստանում շատ արագ փոխվում է, դրա հետ նաև կարող է փոխվել ծրագրի տեղանքների եւ հզորությունների պատկերը այս ծրագրի իրականացման համար։ Շրջանառու ֆոնդից իրականացվող չգազաֆիկացված համայնքներում արևային ֆոտովոլտային կայանների եւ ջրատակացման համակարգերի տեղադրման ծրագիրը, որը ներսկսվեց 17 թվականից, մինչ օրս արդեն տեղադրվել են այդ համակարգերի 3345 ջրային արևային ջրային ջրատակացման համակարգեր եւ 193 ֆոտովոլտային համակարգեր ընդհանուրը 890 կիլովատ հզորության։ Ներդրումը կազմել է 1605 միլիոն ՏՀ դրամ։ Այսպես պետք է ասեմ, որ այս ծրագրին բացի շրջանառու ֆոնդից ներառվեց նաև UNDP կողմից մեր տրամադրված գումարը, որը տրամադրվեց հիմնականում Սյունիք եւ Շիրակ մարզերում այս ծրագիրը իրականացնելու համար։ Լողացող արևային կայան այս ծրագրի
ծրագիրը արդեն մեկնարկել է, այսպես ասած, օրերս մեր մոտ է Ֆրանսիայից բնապահպանական գծով իրանց ներկայացիչը իրականացվում է ֆրանսիական կազմակերպության հետ իրանց աջակցությամբ ու փորձելու ենք առաջին պիլոտ ծրագիրը իրականացնել եւ 150 կիլովատ հզորության կայան կառուցել Հայաստանի որևէ ջրային ջրավազանի վրա։ Ու ևս մի ծրագիր, որի ֆինանսավորման հիմնական աղբյուրը EBRD-ն է, կոչվում է Green Economy Financing Facility, GEF այսպես կոչված։ Այս ծրագրի շրջանակներում հիմնադրամը իրականացվում է արդեն իրականացված արևային ֆոտովոլտային և ջրատաքացման համակարգերի տեղադրման, հավաստագրման էներգո աուդիտները։ Ну բավականին հետաքրքիր ծրագիր է։ Այստեղ ծրագրի ֆինանսավորման ժամանակ իրականացվում է այսպես կոչված cashback տարբերակը, այսինքն ներդրման հանած NDS-ը 20%-ի վերադարձ այսի ծրագրի հավաստագրումից հետո։ Այսինքն ներդրված գումարի 20%-ը վերադարձվում է ներդրողին։ Դրանով իսկ արդեն բավականին հետաքրքիր ֆինանսական գործիք է դառնում զարգացման համար։ Մեր կողմից հավաստագրվել է 158 ծրագիր, ներդրումը կազմել է 15 միլիոն ԱՄ դոլար, տեղադրված ընդհանուր հզորությունը 23.3 մեգավատ և 4 ջրատաքացման համակարգ 29 կիլովատ հզորությամբ։ Նո այստեղ պետք է ասենք, որ բացի այս այն, որ մենք մեզ ուղարկվել է մեզ հավաստագրման, իրականացվել են նաև ծրագրեր մինչև 100 կիլովատ, որոնք տանիքի վրա են, դրանք մեր կողմից հավաստագրում չեն եղել, այսինքն այստեղ ոչ բոլոր ծրագրերը ներառված, այսինքն իրականում ավելի մեծ գումար է ներդրվել եւ ավելի մեծ արդյունքներ են ունեցել այստեղ։ Մեկ այլ ծրագիր, որը իրականացվում է KfW բանկի կողմից, գումարները գերմանա-հայկական ֆոնդի միջոցով տրամադրվում է վերականգնվող էներգետիկայի ծրագրին Հայաստանում, էլի մինչև 500 կիլովատ հզորության կայանների համար է նախատեսված, այսինքն որին մենք մասնակցում ենք, եղել է նաև մինչև 5 մեգավատ, որտեղ այնտեղ որպես էներգա աուդիտոր հանդիս է եկել Ֆիխներ կազմակերպությունը։ Ու մեր կողմից դիտարկվել է 19 դրական արդյունքով 19 ծրագիր, ընդհանուր հզորությունը 7.3 մեգավատ։ Ու սա էլի բան, այնքանով է հետաքրքիր, որ ավելի ցածր տոկոսադրույքով վարկ է, քան ընդհանրապես տվյալ բանկերի կողմից տրամադրվող վարկային տոկոսադրույքը։ Վերականգնող էներգետիկա և վերականգնողության հիմնադրամի կողմից, ասեցինք շրջանառու ֆոնդի կողմից ֆինանսավորվող համայնքային զարգացման, էներգախնայողության զարգացման ծրագիրը։ Նու այստեղ իմաստն է, որ հիմնադրամը էլի բանկերի միջոցով ֆինանսավորում է էներգախնայողության ծրագիրը մեր համայնքներում։ Նու որպես վարկավորման գործիք, այսինքն վարկավորում չի, այդ ֆակտորինգի մեթոդն է ընտրվել այս ծրագրերի ֆինանսավորման համար։ 14 համայնքներում ծրագիր է իրականացվել, ու ծրագրերի քանակը ընդհանուր 27, տեղադրվել է 345 կիլովատ ֆոտովոլտային կայան, 30 ջրատաքացման համակարգ, փողոցային լուսավորության տեղադրվել է 2667 հատ լուսատու տարբեր համայնքներում,
եւ էներգախնայողական ծրագրեր երկում համայնքի մանկապարտեզները։ Էլի Շարժանառու ֆոնդից ֆինանսավորվող, բայց սա պիլոտային ծրագիր է, իրականացվել է Հանրապետության 4 մարզերի տարբեր դպրոցներում, տեղադրվել են ֆոտովոլտային համակարգեր, Մաստարայում 10, Թթուջուր, Զորավան և Այգեբաց համայնքներում 5-ական կիլովատ հզորության։ Ասեցի, սա պիլոտային ծրագիր է և իրականացվել է նվիրատվության ձևով հիմնադրամի կողմից տվյալ դպրոցներին։ Ընդհանուր ներդրումը կազմել է 10 միլիոն և 413 հազար։ Այս ծրագրերի, այսպես ասած, արդյունքը մասնավորապես մինչև 500 կիլովատ արևային կայանների զարգացման գործընթացի վրա կարող ենք ակնառու տեսնել այս գծապատկերում, այսինքն 18 թվին գրեթե չկային նմանատիպ համակարգեր, այսօր 3-4 տարի հրավ, այսօր վավիճակով տեղադրված է 4360 կայան 85 մեգավատ հզորության։ Վահանը նշեց, որ 100 մեգավատ է տրված ինքնավարին, ինձ թվում է, մինչև այս տարվա մերջ այդ 100 մեգավատը հաստատ կլրանա։ Հիմնադրամի կողմից նաև իրականացվում է խորհրդատվական ծառայություններ, մասնավորապես մինչև 5 մեգավատ արևային ֆոտովոլտային կայանների էներգոաուդիտ, այս որոշ բանկեր նման կայանների ֆինանսավորումից առաջ որպես անկախ փորձագիտական կազմակերպություն նախընտրում են հիմնադրամի աուդիտը, որպեսզի համոզված լինեն, որ ներկայացված ծրագիրը խելամիտ է իրականանալի և արդյունավետ։ Այդպիսի իրականացվել է արդեն 13 աուդիտ, ներկայացված ներդրման գումարը 45 միլիոն, հզորությունը, որ պետք է տեղադրվի կայաններին 61.2, դրվածքային հզորությունը 71.6 և էներգիայի արտադրությունը 150 տարեկան 458.403 մեգավատ ժամ, CO2-ի կրճատումը 68.433 տոննա տարեկան ու առաջի տարվա տվյալներով։ Եվս մի ծրագիր էլի KfW կազմակերպության կողմից ֆինանսավորվող Էրի Գերմանահայկական հիմնադրամի միջոցով, կոչվում է էներգախնայողություն փոքր միջին ձեռնարկությունների համար։ Նու այստեղ էլի խրախուսվում է էներգախնայողական ծրագրերը այդ ձեռնարկությունների համար, նու ոչ բոլորն է էլի մեզ ուղարկվում էներգաուդիտի, երկու արդեն փուլ է իրականացվել, առաջի փուլը և երկրորդ փուլը, տեսնում ենք բավականին մեծ թվով ծրագրեր են, ըստեղ խրախուսվում է էներգոարդյունավետ մեքենաների, հաստոցների, սարքավորումների ձեռքբերումը, որը էլի շատ մեծ խտան կարող է հասնել, որպեսզի մեր արտադրությունը, մեր ծախսումը նաև սպասարկման ոլորտը լինեն էներգոարդյունավետ։ Էլի բանը տոկոսը բավականին ցածր է կան շուկայի տոկոսը։ Շնորհակալություն, այսքանը, եթե հարցեր կան, խնդրեմ։ Շնորհակալություն,
Այժմ մեր այսօրվա վերջին բանախոսը, որին հրավիրում եմ ներառելու, էներգախնայողության հիմնադրամի տնօրեն Աստղինե Պասոյանը, եւ մի փոքր առաջ անցնելով հաճույքով ուզում եմ նշել, որ Տիկին Պասոյանը նաեւ կամփոփի մեր այս ծրագրի արդյունքները մի հրապարակման մեջ, policy paper, որը մեր հաճույքով կսվենք բոլորիդ հետ երևի մի քանի շաբաթից, խնդրեմ Տիկին Պասոյան։ Շնորհակալություն։ Նո, որոշ մասը նյութերի բնականաբար խաչում է, որովհետև թեման ընդհանուր հատմանկետեր ունի նախորդ բանախոսների հետ, կփորձեմ այդ մասերը արագ շրջանցել։ Նո, հիմնականում կփորձեմ անդրադառնալ վերականգնող էներգետիկայի մասին խոսելիս հետո կարևոր է էներգարդյունավետության շեշտադրումը, և դա ինժեներական կամ էներգետիկական խնդիր չի տեսանկի ունի, դա զուտ տնտեսական եզրույթ է, որովհետև դա կա մեր ԱՊՀ տարածքում և նախկին խորհրդային երկրների տարածքում, կա էներգիայի գեներացիայի, այսինքն եթե սպառումը աճում է, մենք արագ մտածում ենք ինչպես ավելի շատ էներգիա արտադրել, բայց մի քիչ հետ է մնում այդ օգտագործվող էներգիայի արդյունավետության խորուսումնասիրություն անպատասխան խթանումը, դա մի քիչ հետ է մնում, և պարոն Սարգսյանը իր խոսքի մեջ նշեց, որ ռազմավարությունը անդրադառնում է էներգախնայողությանը որպես կարևոր գործիք, շատ երկրներում արդեն արտադրված էներգիայի խնայողությունը կամ սպառման արդյունավետությունը դիտարկվում է որպես նեգատիվներ, հա, այսինքն բացասական վատներ, նեգատիվ վատներ, այսինքն անընդհատ մեղվում է այն սկզբունքը եւ այն փիլիսոփայությունը, որ ամենաերժան, ամենամաքուր եւ ամենահասանելի եւ ամենահուսալի կիլովատժամերը, դրանք էներգիայի այն քանակությունն է, որը չի սպառվել երկրում քնարության շնորհիվ, հա, այսինքն ինքը տեղում է, հատկապես հաշվի առնելով պարոն Հովանեսյանի ներածությունը, որ չունենք իրոք ռեսուրսներ չունենք։ Դրա համար ես կփորձեմ ցույց տալ, թե որտեղ ենք մենք այս ոլորտում եւ ուր ենք մենք գնում։ Ելակետային պայմանները մեր դրական են առաջի տեսան, առաջի հայացքից, ինչպես բայց դա պետք է մեկնաբանել, որ 90-ականների մեր էներգասպառումից կտրուկ անկումը, որը մենք ունեցել ենք, դա իհարկե եղել է ոչ դրական միտումների շնորհիվ, տնտեսական անկման հետևանք է, եւ թեև առաջ տնտեսությունը եւ էներգասպառումը անկում են ապրել իրար համընթաց, հետո տնտեսությունը վերականգնվելիս էներգասպառումը չի աճել նույն միտումով, հա, այսպես կոչված decoupling-ի, մեկը մյուսից բաժանվելու միտումն է գրանցվել, որը առաջի հայացքից կրկնում էլի դրական է, այսինքն թույլ է տվել տնտեսության աճը ուղղակի կախվածություն չունենա հանածով առելիքի սպառումից։ Նորից նայենք մեր էներգասպառման վերլուծական որպես Հայաստանի տեսակարար էներգատարությունը, Հայաստանի տնտեսության համատած այլ երկրների հետ, եվրոպական երկրների հետ, ու մենք ունենք Եվրոմիության միջինը եւ ունենք արևելյան Եվրոպայի միջինը, այստեղ Հայաստանը այստեղ է գտնվում։ Ինչպես տեսնում եք, Եվրոմիության երկրներից մենք ունենք ավելի ցածր տեսակարար էներգատարություն, բայց արևելյան Եվրոպայի երկրների համեմատ մենք ավելի բարձր տեսակարար էներգատարություն ունենք։ Կրկնեմ, էլի առաջի հայացքից այս թվերը խոսում են գուցե համադրելի, ասենք Լեհաստանի, Լիտվայի հետ, այն ինչ որ թվերի մասին, բայց պետք չէ շփոթել, հա, մեր տնտեսության ցածր էներգատարությունը, քանի որ դրա համար կան նաև բացասական արգումենտներ։ Նախ եւ առաջ դա տնտեսության ցածր էներգազին բացությունն է։ Վերջին 20 տարվա ընթացքում թեև եղել է զարգացում դեպի ծառայությունների ոլորտը, բայց ինչպես պարոն Տերկապրելյանը նշեց, շատ էներգիայի սպառման զգալի մասը գնում է ուղղակի ծառայություն մատուցելու, տուն տակացնելու, այլ ոչ թե հավելալ արժեք ստեղծելու վրա։ Եվ մյուս կողմից էլ մենք ունենք
ծանր արդյունաբերություն չկա, այսինքն շատ բաներ, որ ստեղծ են մեր երկրում, էներգատար չեն, եւ նաեւ ունենք շատ ոլորտներ, որոնք ցավոք սրտի ձերքի աշխատանքի վրա են հենված, եւ դա հիմնական մեծ գյուղատնտեսությունն է, այսինքն ցածր էներգազինվածությունը, դա ավտոմատիզացիայի, մեքենայացված պրոցեսների, ավտոմատացված պրոցեսների բացակայությունն է արդյունաբերության եւ գյուղատնտեսության մեջ. Նույնիսկ հատկապես արդյունաբերական ձեռնարկությունների էներգետիկ աուդիտները ցույց են տալիս, որ նրանց սպառած էներգիայի շուրջ 80-85%-ը ձմեռվա ամիսներին է, այսինքն խոսքը գնում է նույնիսկ արդյունաբերությունը գազ օգտագործում է տարածքների ջերմության համար, փոխանակ ինչ-որ բարդ արդյունաբերական պրոցեսների խնդիրներ լուծելու, էլի։ Այսինքն թվացյալ ցածր էներգատարությունը իրականում տնտեսության ոչ այդքան առողջ միտումների հետևանք է։ Գործընկերներս ցույց տվեցին մեր էներգասպառման կառուցված կա արդեն, կուզենամ ձեր ուշադրությունը գրավեմ ջերմոցային գազերի արտանետումների վրա, ինչի, որովհետև թեև Հայաստանը բնապահպանական տեսանկյունից համեմատաբար մաքուր երկիր է էներգասպառման տեսանկյունից, ինչպես տեսնում եք մեր առաջնային էներգիայի սպառումը հիմնականում բնական գազ է, որը մաքուրներից մեկն է, հա, դրա համեմատ, ասենք, ատոմակայանի, ատոմային էներգետիկան էլ ինքը համարված արտանետումներ չունի ջերմոցային գազերի, հեկերը փոքր և մեծ հեկերը նույնպես համարվում են մաքուր, բայց այնուամենայնիվ կարևորում եմ բնապահպանական բաղադրիչը շատ տենց ցինիկ պատճառով, որովհետև մենք իրականում այսօրվա դրությամբ կանաչ ֆինանսավորման գործիքների հետ մեծ հույսեր են կապում, որովհետև մեր ոլորտում, հա, էներգախնայության, վերականգնող էներգետիկայի կոմերցիոն ֆինանսավորումը ստեղծում է բավական ոչ գրավիչ ներդրումային պատկեր։ Եվ որպեսզի մենք շարունակենք իրականացնել զարգացման պրոյեկտներ փափուկ ֆինանսական գործիքներով, շատ կարևոր է կոմերցիոնից ավելի գրավիչ ճամաշնորային բաղադրիչներ ունեցող ծրագրերը, օրինակ պարոն Տերգապրելյանի ելույթի մեջ կային այդպիսի դոնորների կողմից աջակցվող ծրագրեր, եւ այդ դոնորային ծրագրերի նպատակը բնականաբար երկրում էներգամատակարարման ապահովումն չի, դա ազգային հարց է, էներգետիկ անվտանգությունը։ Հակառակ, իրենց ծրագրերը միտված են հենց բնապահպանական նպատակների, ջերմոցային գազերի արտանետումների նվազեցում, վերականգնող էներգետիկայի խթանում եւ այլ եւ այլ։ Դրա համար շատ կարեւոր է, որ մենք նաեւ հասկանանք, թե մեր արտանետումները որտեղից են եւ ինչպես տեսնում եք, առյուծի բաժինը դա այնուամենայնիվ էներգետիկան է։ Հիմա ինչ կարող ենք անենք մենք այս էներգասպառման տեսանկյունից, որպեսզի հասկանանք տնտեսության որտեղ է մեր ներուժը, հա՞։ Տարբեր ծրագրերի պիլոտային դեմոնստրացիոն, ներդրումային, թե դրամաշնորային եւ այլ եւ այլ ստացվում է այսպիսի պատկեր, հա, որ մենք արդյունաբերության ոլորտում 12-ից 15 մինչև 20% էներգախնայության պոտենցիալ ունենք, հանրային շենքերում նվազագույնը 20, բայց ընդհանուր մինչև 52, եւ այդ թվում նաեւ Հայաստանի վերականգնող էներգետիկայի եւ էներգախնայության հիմնադրամի փորձն է դա վկայում, բնակելի շենքերում էլի պիլոտները 35-ից մինչև 60% էներգախնայության պոտենցիալ ընդհանուր մինչև 62, լուսավորության մեջ, հատկապես արտաքին փողոցների լուսավորության ծրագրերում մենք ունենք մինչև 63% էներգախնայության պոտենցիալ, գյուղատնտեսության մեջ սկսած ռոռոկման ջրագծերից մինչև ջերմոցներ ունենք 23-ից 40% էներգախնայության պոտենցիալ եւ տրանսպորտը 18-ից մինչև 35, այստեղ գնում է եւ օպտիմիզացիան շարժակազմի եւ ճանապարհաշինությունը, որը կարող է վերացնել խցանումները, կանգնած հանել կանգը, դանդաղ շարժը եւ այլ եւ այլ, որոնք արդեն ճանապարհային ցանցի խնդիրների արդյունքում վարելիքից ավելի ավելացում։ Այս պատկերը նայելով հիշենք, հա, այս էներգախնայության պոտենցիալը, եւ ուզեմ ձեր ուշադրությունը դարձնեմ հատկապես շենքերի վրա, որտեղ մենք ունենք ամենաշատ պոտենցիալը, և անդրադառնանք, թե որ ոլորտում մենք ինչեր կարող ենք անենք, ինչ է արվում, և հատկապես կշեշտադրեմ, թե որտեղ արդեն ունենք իրականացվող ծրագրեր ֆինանսների տեսանկյունից։ Հիմա այս սլայդում երևում է, թե բան ենք դուրս ենք բերել 1000 մի ծրագրերից, թե ինչքան ներդրում է իրականացում ըստ ոլորտների, հա՞։ Այդ նույն KFW-ն, այդ նույն UNDP-ն, այդ նույն ԱՄՆ-ը, այդ նույն ՎԶԵԲ-ը եւ այլ եւ այլ բոլոր GGF-ը եւ այլն, բոլոր այն
միջազգային եւ ազգային եւ բիլատերալ դոնոր կառույցների ֆինանսական կազմակերպությունների կողմից ստեղծված ներդրումային ծրագրերը ընդհանուր մինչեւ երկկողմանի վարկային ծրագրերը, որոնք ունեն էներգիա խնայելու կամ ուղիղ միտում կամ հետևանք, եթե մենք նայենք ըստ փողի, հա, 80%-ը գնում է մեծ էներգետիկա, այսինքն էներգետիկ ենթակառուցվածքներ, բաշկի ցանցեր, կայանների կառուցում, հա, սրանք միջպետական համաձայնագրեր են, երբեմն սրանք երբեմն ուղիղ սովերեն վարկեր են եւ այլ եւ այլ։ Եթե որ նայում ենք, հիշեցնեմ, հա, էներգախնայողության պոտենցիալ բազմաբնակարան շենքերում, հանրային շենքերում, այսպես ասած, վուալա, ոնց ասում են, հանրային շենքեր ունենք 7% եւ դա համարյա բացառապես արդյունքի ջանքերն են, եւ բազմաբնակարան շենքերը 8.6 միլիոնի ծրագիր է արվել վերջին 20 տարվա ընթացքում, որը 1% չի կարող, 0.6 cents 28% է կազմում, այսինքն կլորան դեպի ներքև ցավոք, հա։ Եթե առանձին նայենք ոչ թե շենք, այլ տնային տնտեսներ, այսինքն առանձին ընտանիքների տված վարկերը, մոտ 3% կազմում են դրանք, եւ կան խառը ՓՄՁ-ների եւ տնային տնտեսների վարկեր, միջև 5%, փողոցային լուսավորություն մոտ 1%։ Ինչի եմ ուզում շեշտադրել սա, որտեվ մենք փաստացի շարունակում ենք փահել այդ միտումը դեպի գեներացիա, հա, ներդրումային մեծ ծավալը, խոսքը գնա 1.8 միլիարդ եվրոյի մասին, իսկ այն ոլորտները, որտեղ մենք ունենք զգալի էներգախնայության պոտենցիալ, որը կվերացնի գուցե նոր գեներացիոն հզորությունների անհրաժեշտությունը, հա, եթե մենք ամբողջ էներգախնայության պոտենցիալը իրացնում ենք, օրինակ կրճատում ենք ամբողջ Հայաստանի համախառն էներգասպառումը, օրինակ 10%-ով 20, 30, 40 եւ այդ պոտենցիալը հաշվարկվել է նախկինում, այդ պոտենցիալը տնտեսապես հիմնավորված գոյություն ունի, ապա մենք խոսում ենք նաեւ ապագա հզորությունների, նոր կայանների կառուցման անհրաժեշտության վերանայման մասին։ Եթե նայենք, թե ինչ է անում պետությունը այս ուղղությամբ, մենք ունենք էներգախնայության եւ վերականգնող էներգետիկայի գործող քաղաքականություն, իդեպ կարևոր է նշել, որ Հայաստանը տարածաշրջանում գրավում է բավական առաջատար դիրք այս ոլորտում, երբ որ մենք անում ենք տարածաշրջանային վերլուծություններ եւ ազգային օրենսդրություն, օրենսդրական ակտերը, ենթաօրենսդրական ակտերը բավական առաջադեմ են վերականգնող էներգետիկայի մասին, ինչ որ ներկայացվեց ՀՀ կողմից, դրանք նույնպես համարվում են բավական առաջադեմ, շատ մեծ նախանձիկ տեղիք են տալիս մեր հարևանների մոտ, որոնք են մեր հնասյուները, կան տարբեր ռազմավարական փաստաթղթերում մեխված են, որ մենք կարիք ունենք էներգիայի պահանջարկի կրճատման, պիտի խթանենք վերականգնող էներգետիկան, պիտի խթանենք էներգետիկ անվտանգությունը, սա դեռևս մեր 2013 թվականին ընդունված ազգային անվտանգության հայեցակարգի մի բաղադրիչն է, պիտի տեսնենք, թե որ առանցքային արտադրատեսակների էներգատարությունը կարող են կրճատել, այսինքն խոշոր էներգասպառողները, որոնք տնտեսության խոշոր խաղացողներն են, մեծ արտադրանք ունեն եւ իրենց դեր առանցքային է հնայի ձևավորման, հարկերի ձևավորման տեսանկյունից դրանց էներգատարությունը իջացնել եւ նաեւ բարձրացնել էներգիայի մատչելիությունը էներգարդյունավետության միջոցով, այսինքն նշվեց, հա, աղքատության մասին պարոն Սարգսյանի խոսքի մեջ, հասանելիության եւ մատչելիության մասին, այստեղ կարեւոր խնդիր է հետեւականորեն եւ ՀՀԿ-ն տարիֆային քաղաքականության միջոցով եւ պարբերաբար քաղաքական տարբեր ալեկոտությունների ժամանակ խոսվում է էներգակիրների սակագների մասին որպես սոցիալական խնդիր, եւ այդ խնդիրները սովորաբար փորձում են լուծել տարիֆային քաղաքականության միջոցով, փոխանակ դիտարկելու տվյալ խոցելի խմբերի էներգասպառումը կառավարելու եւ իրենց էներգետիկ ծախսերը պարզապես հասանելի սարքելու այլ ընտրակի մասին, եւ իհարկե ազգային ունենք վարքագծային փոփոխությունների կարիք, որովհետեւ այս բոլորը չի աշխատի, եթե շարքային սպառողը ճիշտ ժամանակին չանջատի համապատասխան սարքը կամ սխալ ջերուցի կամ չջերմամեկուսացնի եւ այլն։ Եվ այստեղ մենք ունենք ըստ ոլորտների քաղաքականությունը, որը Հայաստանը սկսել է արդեն այս ուղությամբ աշխատել դեռևս 2004 թվականին ընդունված էներգախնայության եւ վերականգնող էներգետիկայի մասին օրենքը, հետո 2008 թվականին գրվեց էներգախնայության եւ վերականգնող էներգետիկա ազգային ծրագիրը, հետո 2010 թվականին էներգախնայության գործողությունների ազգային պլանը առաջին, երկրորդը 15 թվականին,
եւ հիմա ինչպես նշեց պարոն Սարգսյան, ընթացքի մեջ է երրորդ էներգախնայության ազգային ծրագիրը, որի մի բաղադրիչն էլ երրորդ գործողությունների պլանն է, հա։ Ուզեմ նշեմ, որ սրանք նաեւ եվրոպական լավագույն ավանդույթների շրջանակներում են արվում եւ համահունչ են եվրոպական դիրեկտիվներին, ըստ ոլորտների են բաշխված։ Բացի շենքերի ոլորտից արդյունաբերություն, գյուղատնտեսություն, տրանսպորտ, կան շատ կարևորվում են նաև հորիզոնական միջոցառումները, ինչի, որովհետև շատ բաներ կան, որ գործ ունեն օրենսդրական խոչընդոտների իրազեկման, ֆինանսական գործիքների հետ, որոնք ոլորտային քաղաքականություն չեն։ Սրանք միջոլորտային ծրագրեր են, ինչպես օրինակ ֆակտորինգի մասին խոսեց պարոն Տեր-Գաբրելյանը, դա էներգետիկ ծառայությունների մատուցող ծառայություններ մատուցող ընկերություններն են, ESCON-ը, եթե մենք կարողանանք նրանց դերը զարգացնել, նրանց բարձրացնել եւ նրանց ծառայությունների դրական փորձը հանրային ոլորտից բերել դեպի արդյունաբերություն կամ բազմաբնակարան շենքեր, մենք ունենանք այն բիզնես մոդելները, այն գործիքակազմը, որը պարտադիր չի, որ այսինքն շատ ոլորտներում ունենք խնդիրներ, որ դրամական միջոցը կա վարկային, կա տեխնիկական պոտենցիալը, չկա այն ֆինանսական գործիքը կամ մեխանիզմը, որ այդ երկուսը իրար հետ կկապի։ Այստեղ մենք արդեն խոսում ենք բիզնես մոդելների մասին, դրա համար մեր քաղաքականությունը նաև կենտրոնանում է հորիզոնական, այսպես կոչված միջսեկտորալ միջոցառումներին։ Չեմ ուզում բացասական միայն լինի տպարություն, որովհետև Հայաստանը շատ աշխատանք է տարել այս ուղղության, մենք բավական օրենքներ ենք ընդունվել, ազգային ծրագրերը նշեցի, նորմերը, ստանդարտները ընդունվել, այդ նույն շենքերի ոլորտում սկզբից փոփոխվել է էներգախնայության օրենքը, ընդունվել է կառավարության որոշում 2015 թվականի դեկտեմբերի 14 թվականի դեկտեմբերի 25-ի 14.05 որոշում, հետո տեխնիկական կանոնակարգ, նոր կառուցվող եւ պետական միջոցների հաշվին վերանորոգվող հանրային շենքերի պարտադիր էներգարդյունավետության պահանջ կիրառող եւ այլ, հա, այս ոլորտ, այս ներուժը օրենսդրական մակարդակով շատ բաներ արդեն կատարվել են, բայց պակասում են նախաձեռնությունը բազմաբնակարան շենքերի ոլորտում, եւ ինչպես նշեց պարոն Տեր-Գաբրելյանը, հանրային ոլորտում են կան բազմապիսի բյուրոկրատական խոչընդոտներ, կախված հանրային ֆինանսների կառավարման հետ, կախված ֆինանսների նախարարության տարբեր այսպես հոգեբանական վախերի հետ, որոնք դանդաղեցնում են այս ոլորտում ներդրումների ընթացքը, եւ իհարկե իրազեկման մակարդակը, մարդկանց մասին հետ խոսում ես էներգախնայության մասին, մեկ եւ երկու կարծրատիպ կա՝ փոխել պատուհանը եւ ջերուսման համակարգը, իսկ իրականում էներգախնայության ամենամեծ պոտենցիալը դա պատող կոնստրուկցիաների ջերմամեկուսացման մեջ է, որը տեղի ունի։ Հիմա արագ ոլորտների վրա վանցնեմ, հա, բնակելի ոլորտ, հա, մենք ունենք 435,000 բնակարան եւ ունենք 427,000 առանձնատուն, հա։ Միջինը բազմաբնակարան շենքերում մենք խոսում ենք մոտ 50% այն ջերմային էներգիա, որ արտադրում է հիմնականում իհարկե գազ բառելով, պատող կոնստրուկցիաներից կորում է, եւ մասնավոր տներում մի քիչ ավելի լավ է վիճակը, մինչեւ 25% է ջերմային կորուսները։ Եթե մենք նայենք տեսակարար էներգացախսով, խոսքը գնում է միջինը 160 կիլովատժամ քառակուսի մետր տարեկան։ Համեմատության համար ասեմ, որ նորմերը եվրոպական երկրներում թույլ են տալիս 60-ից մինչեւ 80%, ինչպես նաեւ խթանվում է пассив կամ գրեթե զրոյական էներգասպառման շենքեր, որտեղ արդեն մենք խոսում ենք 12-ից մինչև 25 կիլովատժամ քառակուսի մետր տարեկան։ Այսինքն արդեն ավտոմատ ստեղից երևում է, թե ինչքան էներգախնայության պոտենցիալ մենք ունենք։ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը ավանում մեր տիպիկ է տեսքա պանելային շենքերից մեկում տարիներ առաջ իրականացած ցուցադրական նախագիծ, որտեղ ցույց տվեցին, որ 170 կարծեմ 4 կիլովատժամ քառակուսի մետր տարեկան էներգասպառման շենքի պատող կոնստրուկցիան դրսից ջերմամեկուսացվեց եւ արդյունքում էներգասպառումը կրճատվեց 60%-ով, իջավ կարծեմ 74 կիլովատժամ քառակուսի մետր տարեկան։ Այստեղ հսկայական է պոտենցիալը, որովհետեւ եթե դուք նայեք էներգասպառման կառուցված առյուծի բաժինը բնակֆոնդում օգտագործված էներգիայի, դա գազն է, հա, և բնակելի ոլորտը Հայաստան գազի խոշորագույն սպառողն է, և սպառում տեղի ունենում 50 և ավելի տարեկան շենքերում, որոնց նաև զգալի մասը պանելային է և ունի հսկայական էներգետիկ կորուստներ։
Պարզ է, որ ստեղ ֆիզիկայի խոչընդոտ չի, ստեղ հենց չկան այդ գործարկման մեխանիզմները, կազմակերպչական, վարչարարական, ֆինանսական մոդելները, որոնք թույլ կտան, որ բանկերում նստած փողը հասնի ներդրումային ծրագրին։ Անրային շենքերի հետ կապված կրկնապահան Տեր Գաբրիելյան մի որոշ խոչընդոտների մասին խոսեց, ստեղ այլ խնդիրներ կա։ Անրային ոլորտը դա, ասենք, պետական կամ համայնքային շենքեր են, շատ հաճախ շատ երկրներում նման ծրագրեր ֆինանսավորվում են սուվերեն վարկերի միջոցով, այսինքն պետական երաշխիքի միջոցով, և դա արդեն ավտոմատ կապված է պետական պարտքի տեղ ունենք թե չունենք, ֆիսկալ սպեյս կոչված, հա, ֆիսկալ տարած երկիր ունի թե չէ։ Մեր երկիրը մինչև պատերազմն էլ այդ տեսանկյունից վիճակը լավ չէր, հիմա ինստո մոտակա մի քանի տարին պետական սուվերեն երաշխիքներով ներկախնահատության ծրագրերի մասին կարծում պետք է մոռանալ։ Այստեղ խնդիր ունենք, խթաններ չկան, շենքերը վատ վիճակում են, կապիտալի բարձրարժեք, այսինքն եթե վերսիչը դեպրոսի տոնարեն գնա բանկ և ուզենա վերցնի վարկային միջոց, 13-13.5-14%-ից ավելի էժան դրա վարկային միջոց, բացառությամբ, այսինքն այն ներդրումների, որ կարելի էր անել մեր Արթուիթ ու Հիմնադրամի միջոցով, պարզապես չկա։ Եվ այստեղ իհարկե մենք խնդիր ունենք, և խնդիր ունենք, ինչպես նշվեց, պետական գնումների էլ գործընթացի մեջ խելամիտ, խելացի ծրագրերը, ներառյալ ֆակտորինգի գործիքը դեռ մեծ խոչընդոտների է հանդիպում, դրա համար բավական դանդաղ է ոլորտը առաջ գնում, և դրա մասնակի պրոբլեմը նաև իրազեկվածություն, այսինքն սկսած հանրային գնումների գործընթաց պետության կողմից կարգավորվող մարդկանցից, այսինքն նույն ֆինանսային նախարարության, որ մենք խոսում ենք նման ծրագրերի մասին, պարզ է դառնում, որ ընկալումը էներգախնայողության ֆինանսական օգուտների, ինչպես նաև այն պետական բյուջեի միջոցների կառավարման արդյունավետության հետևանքը, որ գալիս է հանրային շենքերի էներգասպառում կրճատելուց, հա, Արթուիթի ծրագրերի միջին արդյունքը 52%, այսինքն մենք խոսում ենք հարյուրավոր շենքերում գազի վրա ծախսված գումարը 52%-ով կրճատել մասի, երբ որ այդ բոլոր շենքերը ուղղակիորեն կամ անուղղակիորեն պետական բյուջեից են սնվում, հա, կամ կրթության նախարարության, առողջապահության նախարարության կամ քաղաքապետանի, որն էլ 50%+ սուբսիդավորում է պետական դոտացիաներով։ Այսինքն մենք խոսում ենք հանրային ոլորտում պետության ծախսերի կրճատման մասին, բայց չգիտես ինչի ֆինանսի նախարարությունը թվում է, թե մենք ուղղակի ուզում ենք գլոբալ կլիմայի տակացման դեմ պայքարենք ու դրան ամեն ջանքով խոչընդոտում ենք, ունենք իհարկե խնդիր։ Եթե համեմատենք, հա, ուզում եմ, եւ սա այս համեմատությունը հատեկ բերում եմ, որպեսզի դիտարկենք սա նաեւ տարածաշրջանային պրոցեսների թիրախներ, և ուրենք մենք գնում, և ինչ պիտի անենք, հա, ունեմ առանձին սլայդ, իհարկե ՍԵՊԱ-ի մասին, Հայաստանի վավերացրած Եվրամիության և ՀՀ միջև համապարփակ և ընդլայնված գործակցության համաձայնագրի շրջանակներ, մենք մոտակա 5 տարվա մեջ պետք է պատրաստենք և մոտարկենք և իրականացնենք նաև տեղայնացնենք նաև եվրոպական դիրեկտիվները, իսկ այդտեղ խոսքը գնում է շենքերի էներգարդյունավետության դիրեկտիվը, որի մեջ կարգավորվում են նաև գրեթե զրոյական էներգասպառման շենքերը և այլ։ Եթե մենք նայում ենք մեր բնակելի և հանրային շենքերի ելակետային էներգասպառումը, նու միջին թվեր են բերել, կոնկրետ շենքերում սրանք տարբեր կլինեն, 178 կիլովատժամ քառակուսիմետր տարեկան բնակելի և 158 հանրային շենքերում։ Սա դասը E-դասի E-կլասի շենքը, հա։ Եթե մենք բերենք այս նույն շենքերը մեր իսկ նորմերին համապատասխանեցնելու, այսինքն C- կատեգորիան, մեր շենքերի ջերմային պաշտպանության ՀՀՇ-ի հետ համապատասխանեցնում, մենք խոսում ենք 70-ի կողմ թվերի մասին։ Բայց Եվրոմիությունը արդեն գնում է ճանապարհով, որ նոր կառուցվող շենքերի առաջի 3 տարվա մեջ առնվազն 3% և 10 տարի հետո առնվազն 20% լինելու է գրեթե զրոյական էներգասպառման, որը մեր նախնական հաշվարկներով Հայաստանի պարագայում պիտի լինի A-դասի շենք, բնակելի շենքերի համար մոտ 30.78 կիլովատժամ քառակուսիմետր տարեկան, բնականաբար սա շենքի տեսակից շատ բանա փոխվում, բայց մի քանի տեսակի շենքերի համար հաշվել ենք, և հանրայինը մոտ B+ դասի, որը մոտ 40-ի կարգի, 40-43 կիլովատժամ քառակուսիմետր տարեկան։ Այսինքն այստեղ արդ կրկնում եմ, էլի թվերի մեջ մենք տեսնում ենք որտեղ ենք մենք հիմա, ուր է գնում աշխարհը, և սա նույնպես ցույց է տալիս այն անդունդը և այն պոտենցիալը, որ մենք ունենք
Մեշինական ստանդարտները գոնե կիրառելու, ել չեմ ասում, գոյություն ունեցող շենքերը մեր իսկ ստանդարտներին համապատասխանեցնելու եւ հետագայում ավելի խելամիտ շենքեր կառուցելու հաշվի առնելով երկրի առջև կանգնած էներգետիկ մարտահրավերները։ Այստեղ ճիշտ ասած բավական մանրամասն առաջարկներն են, որոնք նախկինում ընդունված օրենսդրական ակտերում եւ ազգային ծրագրերում ֆիքսված են։ Ինչ անել շենքերի ոլորտում, ներառյալ էներգետիկ մեր ոլորտի, էներգախնացության եւ վերականգնող էներգետիկայի ոլորտի բարեփոխումների, որոնք իսկ են մնացել վերջին տարիներում համարաբան չի արվել ցավոք սրտի, շատ նախաձեռնություն կանգեն առել էներգախնացության օրենքի հետ կապված եւ ծրագրերի հետ կապված, այստեղ կարիք կա եւ կա հզորությունների բարձրացման եւ ներդրումային նոր գործիքների մշակման և հանրային շենքերի ծրագիրը ոչ թե կանգնացնելու, հակառակը ընդլայնելու, հատուկ բազմաբնակարան շենքերի համար մենք ունենք, կարելի ասել, չիրացված շուկա, այստեղ ֆինանսական ներդրումային մեծ շուկայա, որը ունի ներուժ և մարդկանց համար մեծ փողեր վաստակելու և մեծ փողեր խնայելու։ Գյուղական բնակչության խնդիրները շատ տարբերվում են, այստեղ ունենք և այդ ապօրինի անտառահատումները և անառողջ ջերմացման գործիքները և նաև սոցիալական լուրջ խնդիրներ, դրա համար այստեղ մենք ունենք ավելի լուրջ էներգետիկ աղքատության խնդիրներ և անտարածաս տարածքների կրճատման խնդիրներ։ Հետևաբար անտառամերձ գյուղական տարածքներում պետք են, ինչպես օրինակ Արթուիթի կողմից իրականացվող այդ չգազաֆիկացված համայնքների արևային համակարգերի ֆինանսավորման ծրագիր, այստեղ նաև կան առաջարկներ, օրինակ կայուն աղբյուրներից տեղական արտադրության կենսավառելիքի մատակարարում, գյուղական բնակչության շրջանակներում ճկուն մեխանիզմներով շենքի տների, հա, այդ սեփական տների ջերմամեկուսացման և էներգաարդյունավետության բարձրացման, կուզեմ հիշեմ նաև մեր նախկին նախաձեռնություններից, որոնց մենք բոլորս մասնակցել ենք, որտեղ դա crowdfunding էր, սահմանամերձ գյուղ բնակավայրերում էներգաարդյունավետ լուսատուների տրամադրման, սրանք բոլոր այն գործիքներն են, որ ոչ թե մարդկանց նվիրում են ձուկ, այլ տալիս են իրանց ցանց, սովորացնում են ձուկ որսը, հա, այդ լոգիկայի մեջ, որ ոչ թե մենք սուբսիդավորում ենք իրենց էներգասպառում, այլ սովորացնում ենք իրենց անցում կատարել էներգաարդյունավետ և կայուն էներգասպառման։ Եվ կարևոր է նաև նույնը մասնավոր հատվածի համար, այսինքն ՓՄՁ-ներ և այլն։ Այստեղ մենք ու մասնավոր հատվածի համար այդ նույն էներգետիկ աուդիտը երկար ժամանակ խոսվեց, որ խոշոր էներգասպառողները պիտի պարտադիր անեն էներգետիկ աուդիտ, ներդնեն էներգետիկ կառավարման համակարգ, որը ցավոք սրտի չի կիրարկվել մինչ օրս, դրա համար դեռ պակասում են տարբեր հատուկ կարգավորումներ օրենսդրական, նույնը նաև չի արվում նոր կառուցվող ոչ միայն շենքերի, այլև արդյունաբերական համալիրների, այդ նույն օրենսդրության շրջանակներում պետությունը ունի հնարավորություն պահանջելու, հա, տեսակարար ինչ-որ էներգատարություն եւ այլն, բայց մեր մոտ այդ գործիքակազմը դեռ չի գործում։ Ուրիշ երկրներին փորձը կա եւ ISO 5001-ի կիրառման եւ UNIDON ունի RAM-ի գործընթաց ռեսուրս արդյունավետության եւ մաքուր արտադրության կան լավագույն հասանելի տեխնոլոգիաները, բատերը կամ բենչմարկինգ կամ բրեֆ նոտերը բրիտանական, հա, այսինքն կան գործիքներ, որոնք թույլ են տալիս մասնավոր էներգասպառողներին ուղղորդել, տալ նրանց գիտելիք եւ նշաձող, թե ինչպես իրենց արտադրությունը սարքեն էներգաարդյունավետ։ Զուտ մի ակնթարթ նաև անդրադառնանք ջերմոցական ոլորտին, զուտ տեսանելիության համար ցույց եմ տվել ջերմոցների պատկերը, ջերմոցները Հայաստան շատ արագ կառուցում են, զարգանում են, մեծ անմեսատնտեսության խոշոր ոլորտ է։ Այստեղ կա մեր մոտ 16 թվականից հետո կանխատեսումներ են եղել, թե ինչքան, այսինքն մենք խոսում ենք հեկտարների մակարդակով կրկնապատկման մասին, եթե ոչ ավել, և մեկ ջերմոցի ներկայումս միջին էներգասպառումը սովորական ջերմոցում մոտարապես 60%-ով ավելի բարձր է, քան թե էներգաարդյունավետ ժամանակակից ջերմոցները, որոնք կարելի է նախագծել խելամիտ ու էներգաարդյունավետ լուծումներով։ Էլ չեմ ասում նրա մասին, որ աշխարհում շատ են, այդ թվում նաև Հայաստանում գոյություն ունեն ցուցադրական փորձեր, որ շատ լավ աշխատում են պասիվ ջերմոցներ, այսինքն բացարձակ առանց հանածով առելիքի օգտագործման կարողանում են զուտ պասիվ էներգիայի օգտագործմամբ ձմռանը աշխատել իրանց կուլտուրաները աճացնել։
սա գյուղատնտեսական ոլորտում պոտենցիալը սկսած ոռոգման համակարգից վերջացած գյուղատնտեսական տեխնիկայի շարժակազմով կա շատ մեծ պոտենցիալ, որտեղ տրակտորների պարկի մոտ 60%-ը 70-ականների թվականների հին տրակտորներ են, դրանց դիզելային բարելիքի սպառում հսկայական է եւ այլն։ Այստեղ համապատասխան տվյալներ իհարկե բավական չեն, որ խորհրդելություններ անել, բայց նախնական գնահատումները, որոնք արվել էին դեռ երկրորդ էգապի ժամանակ, թույլ տվեցին այս պատկերը կազմել։ Եվ տրանսպորտը, որը այսօրվա դրությամբ մոլորակի երևի ամենամեծ խնդիրն է դառնում, որտեղ այս միակ ոլորտն է, որտեղ չի պակասում նավթամթերքի օգտագործումը, որտեղ մեքենաների թիվը տարեստարի աճում է։ Վառելիքի արդյունավետ օգտագործման մասով մեր մոտ օրենսդրական լուծումներ չկան, չեմ բարեբախտաբար երևի կարելի ասել զգալի մասը վառելիքի օգտագործման դա բնական կազմ է զուտ մաչելության տեսանկյունից, այսինքն բնապահպանական տեսանկյունից ավելի մաքուր վառելիքի օգտագործում, բայց հետս հետ է աշխարհը գնում է դեպի տրանսպորտի էլեկտրաֆիկացիա, այսինքն էլեկտրական հանրային տրանսպորտ, մասնավոր մեքենան, էլեկտրական մեքենաների օգտագործում։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք հնարավորինս խթանենք հանրային տրանսպորտը, ոչ թե անհատական մեքենաները շատանան եւ խցանումներ ավելանան, եւ որտեղ որ խթանում ենք էլեկտրական մեքենաները, վստահ լինենք, որ այդ էլեկտրաէներգիայի աղբյուրը մաքուր է, այսինքն եթե մենք պետք է հրազդանի ճեկում արտադրած էլեկտրաէներգիայով լիցքավորենք էլեկտրական մեքենան, հաշվարկը ցույց է տալիս, որ գուցե Հայաստանի համար ավելի ձեռնտու է, որ այդ մեքենան ուղիղ սեղմած բնական գազը իր մեքենայի մեջ վառի, շատ ավելի մաքուր եւ ավելի քիչ կորուստներով կստացվի փակ, հա, փակ process, դրա համար այստեղ նույնպես շատ խելամիտ, շատ զգուշ, ինչպես պարոն Սարգսյան ասում էր, պետք է խնամքով այդ արևային էներգետիկայի խթանումը իրականացնենք, նույն ձևի խնամքով եւ զգուշավորությամբ պետք է խթանել էլեկտրական տրանսպորտը, որպեսզի չունենանք հետագայում այդ նույն հետևանքները, որ մենք խթանեցինք էլեկտրական մեքենաներ, էլեկտրաէներգիայի սպառումը աճեց, բայց դրա համար մենք նորից գազային կայան պիտի կառուցենք, դա խելամիտ չէ։ Այսպես անդրադառնալով ՍԵՊԱ-ին, այնտեղ մենք վավեր մարտի 21-ից, եթե չեմ սխալվում, ուժի մեջ մտավ արդեն այդ համաձայնագիրը։ Այստեղ կան 3 փաթեթներ՝ էներգարդյունավետության, վերականգնող էներգետիկա եւ էլեկտրաէներգետիկ էլեկտրականության շուկաների հետ կապված։ Շատ ավելի բարդ բաների հետ են փոխկապակցված իհարկե, դրանք հիմնականում կապված են կլիմայական պլանների հետ, հա, ցածր ածխածնային զարգացման հետ, եւ սրանք բոլորը մոտակա 5 տարվա ընթացքում մենք պետքա տեղայնացնենք իմ ոլորտի մեջ են ընկնում էներգարդյունավետության դիրեկտիվը, շենքերի էներգետիկ ցուցանիշների դիրեկտիվը եւ դրա հիները, հա, էներգետիկ ծառայությունների դիրեկտիվան, դրանցից բխող, այսինքն կոնկրետ զրական էներգասպառումը, էսկոների խթանումը, էկոպիտակավորումը եւ այլ։ Այս բոլորի հետ կապված մենք բավական աշխատանք տարիների ընթացքում իհարկե արել ենք, օրինակ այդ մեր առաջին եւ երկրորդ էգապներ եւ երրորդ, որ ընթացքի մեջ են, դա էներգարդյունավետության դիրեկտիվի պահանջ է, եւ այստեղ իհարկե աշխատանք ունենք տանել մոտակա ժամանակները, եւ վերջի սլայդով զուտ նշեմ, որ ազգային ծրագիրը, որ ընթացքի մեջ է, այնտեղ հիմնական բաղադրիչներն են տնտեսության ապացխայնացումը, հա, որտեղ դա EU for Climate-ի շրջանակներում է արվում, Եվրոմիությունը հանուն կլիմայի, այսինքն տնտեսության հետևական դեկարբոնիզացիան դա համարվում է ոնց որ ուղենիշը, եւ դա անել էներգարդյունավետության խթանման, վերականգնող էներգետիկայի եւ Հայաստանի համար էներգետիկ անվտանգության բարձրացնելու եւ էներգետիկ շուկաների փոխոսքի շուկայական ինտեգրում, և չմոռանալով, որ այդ շուկայացման, շուկաների բացման պրոցեսը կարող է անդրադառնալ սակագների վրա, հետևաբար հետևել, որպեսզի էներգետիկ աղքատությունը չզարգանա եւ կառավարելի լինի։ Այսքանը, եթե հարցեր կլինեն, հաճույքով կպատասխանեմ։ Շնորհակալություն ներկայացման համար։ Այժմ ժամանակ ունենք հարց ու պատասխանի եւ պարոն Մովսես Արիստակեսյան, տնտեսական իրավունքի կենտրոնի նախագահը մի շարք հարցադրումներ է արել չաթով, ես կխնդրեի բանախոսներին ուշադրություն դարձնել եւ հնարավորինս անդրադառնալ, եւ իհարկե մյուս մասնակիցներին էլ հրավիրում եմ հարցերով հանդես գալ չաթով կամ այդ
ուզում ձերքը բարձրացնելու ֆունկցիան օգտագործելով։ Բարեմ մի նախաբան։ Խնդրեմ։ Ես Մովսես Արիստակեսյան եմ, տնտեսական իրավունքի կենտրոն հասարակական կազմակերպության նախագահը, ով երկար տարիներ աշխատել է վիճակագրական վարչությունում, լինելով փոխնախարար եւ արդյունաբերության վարչության պետ։ Հասարակական քաղաքացիական հասարակական գործունեության ընթացքում որպես անկախ փորձագետ մասնակցել են Եվրոմիության եւ այլ ծրագրերում։ Հետևաբար ինձ շատ հետաքրքիր է էներգետիկայի ոլորտը, որի համար մենք ներկայացրել ենք նաեւ մի շարք ծրագրեր, ուղարկել նաեւ մեր պրեզենտացիան երկրի էներգետիկ անկախության եւ կանաչ տնտեսության շրջանակներում մեր մշակումներից մեկը, այդպիսի մշակումներ շատ ունենք, ունենք նաեւ մի շարք այլ առաջարկություններ, որոնք ներկայացրել ենք ինչպես այս կառավարությունը, այնպես էլ նախկին կառավարությունը, Եվրոմիությանը։ Ի դեպ ասեմ, ես արևելյան գործընկերության պլատֆորմի երկրորդ խմբի անդամ եմ, որտեղ նույնպես քննարկում են էներգետիկ զարգացման ծրագրերը տնտեսության ոլորտի վրա։ Հետևապես հարցերս կառուցել եմ ըստ այդը եւ խնդրեի, որ դրանց եթե հնարավոր է անդրադառնանք, հաշվի առնելով նաեւ այն իրողությունները հիմա, հատկապես ուշադրություն դարձնելով նաեւ այն բանավար, թե մենք հիմա ռազմավարական ծրագիր ենք քննարկում, բայց արդեն իսկ որ իրողությունները մեզ մոտ ոնց որ այդ ծրագրի մեջ ճշգրտումներ մտցնելու խնդիր է ներկայացնում, օրինակ արդեն իսկ նոր ճանապարհների 44 օրյա պատերազմից հետո նոր ճանապարհների իսկ խողովակաշարները նույնպես երթուղիներ են, դրանց մասին ինչպիսի զարգացումներ են տեսնում, անավարտ Ադրբեջանի տարածքով գազամատակարարման վտանգ է, որը հնարավոր է մեր էներգետիկ անկայունության վրա մեծ ազդեցություն ունենա, եւ ընդհանրապես էներգետիկ ոլորտի շուկայացման մասին հարցերը, որը չեն ներառել այս հարցերից մեջ։ Մրցակցային շուկայի մասին խոսքը։ Շնորհակալություն։ Ես հարցերը նայեցի, թույլ կտաք, հա ես սկսեմ, հետո կշարունակենք, հա։ Բնական։ Հա, եթե դեմ չեք, էլի։ Ես մի քիչ ընդհանուր պատասխանեմ, որը որ գուցե ձեր հարցերի մեծ մասը փակի հարցադրումների։ Ուրեմն առաջինը, այդ ռազմավարությունը, որը մշակվել է, դա մշակվել է ՀՄՆ ՄԶԳ-ի ֆինանսավորմամբ, Հայաստանի Հանրապետության նվազագույն ծախսերով էներգահամակարգի զարգացման ծրագրի հիման վրա։ Այնտեղ դիտարկվել են բազմաթիվ տարբեր սցենարներ, հաշվի առնելով եւ ասենք նույն Աստղինեի նշած ասենք էլեկտրական մեքենաների հարցերը, հաշվի առնելով ատոմակայան կլինի, չլինի, սցենարներն էլի մոտավորապես թվարկում, հաշվի առնելով գազամատակարարումը կլինի եվրոպական գներով, ռուսական գներով, ինչ-որ միջին տենդենսներով եւ այլն, հաշվի առնելով համախառն ներքի արդյունքի փոփոխությունները, այսինքն բազմաթիվ սցենարներ դիտարկվել, որոնց արդյունքում ձևավորվել է այն ռազմավարությունը, որը որ նախարարությունը փորձում է ուրեմն ձևակերպել այդ փաստաթղթում։ Բայց շատ ճիշտ եք նշում, որ ոնց որ հիմա հաճախ ասում են իրավիճակը փոխվել, եւ արդեն հենց հիմա ապրիլի 1-ից սկսվել է նոր ռազմավարության, նոր ասենք հոնը, հա, անունը ոնց կլինի չգիտեմ դեռ, բայց կամ վերանայում գույություն ունեցողի կամ նոր ռազմավարության մշակման գործընթացը սկսվելա, որը որ նախատեսվում է ավարտվի հաջորդ տարվա սկզբին։ Այսինքն դուք շատ ճիշտ եք ասում, որ լուրջ հարցեր կան, լուրջ իրավիճակի փոփոխություն կա, որի ուսումնասիրությունը պետությունը նախատեսում է այ հիմա ապրիլի 1-ից նոր սկսվել է այդ աշխատանքը, մի քանի օր է։ Դա այն հիմնական, հա, ընդհանրացված հարցերին դուք ունեք շատ կոնկրետ, ասենք, հարցեր, որոնք որ ես մի քիչ դժվարանում եմ դենց ամեն հարցին մոտենալ, մեկ-մեկ պատասխանել։ Այստեղ մի բան էր շատ հետաքրքիր, հասցրեցի մտնել նաև, որոնն էս որ գրած է, разработан новый способ беспроводной передачи электроэнергии։ Այդ գաղափարը իհարկե նոր չի, եւ այդ գաղափարի հիմնական նոհը տեխնոլոգիական միջան ժամանակներում ոսում էին լուսնի վրա կայան կառուցան, ուղղից այդ ընդառաջ հարերի էներգիան տեղափոխային բան, երկրագունդ, երկիր, մոլորակ։ Այդտեղ ես ճիշտ ասած նրանց, որ այդ սայթը կարդացի, շատ դեկլարատիվ է, քանի որ ծանոթը միշտ տեխնոլոգիային օգտագործում, բայց դրա ամենամեծ խնդիրը նա է, որ երբ որ առանց լարի հակետից բեկետ էներգիայի տեղափոխում, այդ էներգիան կանանում են շրջակա, ուրեմն ամեն ինչը, եւ կախված հաջողականությունից վերաբերում
ասենք ինչքան հաջողականությունը ստացել է, այնքան ավելի շատ կլանվում է։ Ինչքան հաջողականությունը բարձր է, այնքան ավելի ուղղ գնում է չի կլանվում, բայց դրանով էլ քիչ էներգիա է ստացվում փոխանցել։ Այդպիսի խնդիրներ կա, ես չգիտեմ, այնտեղ ոնց են այդ հարցերը լուծել, որտեղ չերևաց էլ իրանց կայքից ու իրանց առաջարկից։ Բայց սկզբունքորեն դա հնարավոր է, պրակտիկորեն դա լուրջ հետազոտության բան ունի, էլի, տեղ ունի դեռանելու, էլի։ Նույնը այդ մոտավորապես օրինակը որ դերենք ռադիոալիքները ոնց են, չէ՞, եթե բալերն են, այն կամեն երկար ալիքներն են, նրանք մի ձև են աշխատում, նրանք կլանվում են, նրանք երկրագունդ պատտում են, որովհետև իրանց բանը իջան լինավալնի, հա, նո կարճացած հաճախականությունը փոքր է եւ բան են անում։ Եվ նույնը FM ռադիոալիքները, ինչի են նրանք բոլորը տեղական, որովհետև հնարավոր չի լինում այդ երկար տարածությունների վրա տեղափոխել։ Այսինքն դրա հետ կապված խնդիր կա, որը իրաց այդ կայքից ես չհասկացա ճիշտ ասած։ Գաղափարը հետարքիր է, բայց լուծումները, որոնք որ մինչև այսօր իմ իմանալով դեռ չէին գտել, ասենց ասեմ, գուցե իրանք արդեն ինչ որ կարողանում են առաջարկել։ Էներգա հաշվեկշիռը ծրագրի վերջում այստեղ հարց ունեք, ուրեմն ասեմ, ես բերեցի հզորությունների հաշվեկշիռը։ Էներգիաների հաշվեկշիռը շատ գործոնների հետ է կապված, որը որ այս պահին ես կարող եմ ինչ որ մի սցենար տարբերակ մենակ ներել, էլի, որովհետև տարբեր սցենարներում դա տարբեր ձևի է ստացվում, եւ ինչպես կարծեմ նշեցի զեկույցի ժամանակ, կախված նրանից, թե որ կայանները կաշխատեն, պահանջարկը ինչքան կլինի, հարևանների հետ ոնց կպայմանավորվեն, ինչ կանեն, տարբեր տիպի կայաններ կարող են այդ պահին գործարկվել, եւ տարեկան հաշվեկշիռները գուցեև բավական ոչ թե գուցե այն բավական լուրջ փոփոխվում են տարբեր սցենարներում։ Նո հզորությունը ներկայացրել եմ, թե այդտեղից ով ինչքանով կարտադրի, իհարկե մնում է մեր համակարգի օպերատորի լուծումների վրա, էլի, այսպես ասեմ։ Ինչ կարելի են կատարել եւ նախատեսվում կատարել ներգաղթնի շինարական նորմերը երևի աստղին են կամ մեկ ուրիշ ձեկուցող կասի։ Հայաստան էներգետիկ հաշվեկշիռը վերջում այդ մովիդ մի հաստան պահոստակցան օգնելու համար։ Այո։ Ծրագիրը մշակված է հեռավեկարով մինչև 2040 թիվը։ Երկրի սոցիալ-տնտեսական զարգացման ինչպիսի ռազմավարական փաստաթուղթ է նայել, հաշվի առել, որ այս ծրագիրը մշակել ենք։ Չէ որ վերջիվերջո էլեկտրաէներգիայի արտադրությունը կամ էներգիայի արտադրությունը ինքնանպատակ չի, դա պետք է սպառվի, դա մենք չենք կարող պահեստավորել։ Ինչպեսի տնտեսության համար ենք մենք զարգացում։ Ձեզ բերեմ տեղեկատվություն։ Երկրի տնտեսությունը գրա իր զարգացման գագաթպակետի դեր հասել 1988 թվականին, ամբողջ ներկա հաշվեկշիռի մեջ 17 միլիարդ կիլովատ ժամ էլեկտրաէներգիա օգտագործում, որից 12 միլիարդը միայն տնտեսության արտադրության համար։ Մենք ինչպեսի տնտեսություն ենք ունենալու, ինչպեսին է նրա պահանջարկը եւ ինչպես է հաշարկված ստայտը հզորություններն ու հաշվեկշիռը։ Այո, շատ լավ հարց եք տալիս, շատ ճիշտ հարց եք տալիս։ Ուրեմն կանխատեսումները արվել են այսպես։ Նախ վերցվել են ցավոք սրտի կոնկրետ ծրագրեր գոյություն չունեն։ Մենք դիմել ենք աշխատանքի ընթացքում, մենք դիմել ենք, երևի դուք շատ լավ գիտեք, էլի, որ աշխատանքի ընթացքում մենք դիմել ենք բազմաթիվ նախարարություններ, որպեսզի ասենք իրաց տեսականը, իրաց ֆորտիկը մեզ ներկայացնեն։ Հաճանում բոլորը, ասենք ամենաշատը 2-3 տարվա ինչ որ մի ծրագիր մտավոր ներկայացնում են կամ սկի եթե չեն անում, եւ դրա համար մենք վերցրել ենք, ասենք, այսպես ասեմ, ասենք համախառը ներքին արդյունքը դիտարկել ենք միջազգային էներգետիկ միջազգային IMF International Monetary Fund միջազգային ֆինանսական այդ հիմնադրամի, ասենք, կանխատեսումները, համաշխարհային բանկի կանխատեսումները, որոնք որ էլի վերջանում են այն ժամանակ որանումի 25 թվով, իսկ մեզ մինչև 30-35 ավել էր պետք։ Այսինքն մենք հետո վերցրել ենք ինչ-որ տենդենցներ, ինչ-որ գնահատականներ նախորդ 10 տարիների զարգացման բաներով, տենդենցներով։ Իսկ մենք ստացել ենք մի տնտեսություն վերջում, որտեղ որը չի արտացոլում որևիցե պաշտոնական ծրագիր, զարգացման, տնտեսության զարգացման հայեցակարգ կամ ծրագիր, բայց այնտեղ ուրեմն ունենք, որ բավականին լուրջ զարգանալու է, ասենք, սերվիս, սպասարկման ոլորտը, հաջորդը պիտի զարգանա արդյունաբերությունը,
եւ ինչ որ մասով տրանսպորտը այսինքն այդ ուղղություններն են զարգանում բայց մեջներից ամենալուրջ մասնաճյուղը ունենալու է սպասարկման ոլորտը քանզի դա նաեւ նաեւ որ ասենք նույն ժամանակ հա շրջափակման մեջ էինք մեկ արդյունաբերությունը շատ դժվար է զարգացնել եթե չունես Հայաստանը պես փոքր երկրում արդյունաբերությունը շատ դժվար է զարգացնել եթե չունես դրսի հետ կապեր լուրջ կապեր էլի ասենք առաջվա նման բան չի կարելի է էներգա արդյունավետ տեխնոլոգիաներ զարգացնել կարելի է ասենք գիտելիքահենք ոնց որ ասում է արդյունաբերություն զարգացնել այդ բոլորը ինչ որ կապով հաշվի առած է բայց այն ելակետային տվյալների ուրեմն ուսումնասիրության հիման վրա որը մենք կարողացել ենք ինչ որ տեղից այդ հետ բերել հիմնական ուղղությունը լինելու է առաջինը սպասարկման ոլորտը եւ երկրորդը նոր արդյունաբերությունը Ну, այսպես շատ ցավում ենք, օրինակ, շատ վերջի օրինակ բերեմ։ Երկու օր դիմել ենք ֆինանս, երկու օր առաջ դիմել ենք ֆինանսների նախարարություն կամ ֆինանսների նախարարությունից ստացել ենք ՀՆԱ-ի կանխատեսման, ուրեմն, նամակ, որտեղ ասվում է, որ այն տնտեսության զարգացումը, որը նախատեսված էր 15-25 թվականների, ասենք, ծրագրերում, դա մեր այսօրվա կյանքին չի համապատասխանում, հաշվի առնենք, չվերցնենք։ Երկրորդ կետով նշված է, որ նայ ուրեմն աճը 1-2 տարվա էր ընդեղ նշված եւ իրանք են ասում որ գնացեք վերցրեք ասենք համաշխարհային բանկի տվյալները կամ այդ միջազգային էներգետիկ հիմնադրամի տվյալները այսինքն շատ դժվար է լինում կարուսների հետ այդ հեռանկարային բաները զարգացնելու հեռանկարային զարգացումները տեսնելու քննարկելու ուզելու Իհարկե ես ձեր պրեզենտացիան էլ նայեցի, շատ չհասցրեցի խորանալ, բայց կան մտքեր, որոնք որ իհարկե կարելի է օգտագործել նոր դապիկի մի քիչ ուսումնասիրվի եւ ամեն դեպքում նման աշխատություններ մենք փորձում ենք հաշվի առնել մեր ուրեմն ռազմավարական ծրագրեր մշակելուց էլի այսինքն մենք միապատիվ ինտերնետով եք վազում ամբողջ աշխարհով մեկ տեսնում ենք ինչ զարգացումներ ինչ ուղղություններ կան որոնք որ ասենք ներառվել մոդելավորման մեջ հաշվարկների մեջ եւ այլն հիմնականում սա է իհարկե ոնց որ ասում եմ երես բերես քննարկելը շատ ավելի հեշտ ու հետաքրքիր է բայց դե տեսնենք այս կորոնան երբ է վերջանալու որ կարողանանք ոնց որ ասում եմ հանդիպենք իրար հետ զրուցենք էլ այդպես ավելի ճիշտ է լինում էլի քննարկումները հիմա օրինակ ես շատ խոսեցի դուք ստիպված եք սուս նստել էլ իսկ որ ձեր կողքը դինեի դուք երևի արանքում կընդհատեիք արանքում երևի մի բան կճշտեիք Ես սպասը ընդունեմ բանի հետ կապված, նորմերի հետ կապված, ես որ խոսքիս մեջ նշեցի շենքերի ջերմային պաշտպանության հրշունեն, դա իրական 2014 թվականին արդեն թարմանված, թարմացված, այսինքն 97 թվականի շենքերի ջերմաֆիզիկա սնիպից անցումը արվել համեմատաբար ժամանակակից եւ մասամբ եվրոպական նորմերին մոտ արկված շինարական նորմերն է դրանց հետ կապված կան նաև շենքի էներգետիկա աուդիտի ստանդարտ կա, ստանդարտ շենքի էներգետիկ անձնագիր եւ սերտիֆիկացման կարգ եւ հաշվարկի մեթոդաբանություն նշում եմ ինչեր կան, բայց դա չի նշանակում որ դա ավարտված process է, այնտեղ շատ դեռ ներկություններ կան, սկսած ձևակերպելուց եւ սահմանելուց թե շենքի համար ինչա նշանակում առաջնային էներգիա, դերասահմանումը մենք դեռ չունենք նորմատիվա մեթոդական դաշտում, ըթոք միջև հաշվարկի մանրամասն մեթոդաբանությունը դեր մեր նորմատիվները մանրամասն չեն նայում շենքի ածխածնային ոտնահետքը, մանրամասն չի նայվում լուսատուների, հովացման համակարգերի դերը համախառն էներգասպառման մեջ, ինչպես նաև զբաղվածություն, հա, occupancy կոչված, այսինքն ինչպես է օգտագործվում շենքը, մարդկային ֆակտորը, որտեղ շատ կարևոր է հիմիկվա ավելի շատ բիոկլիմատիկ մոդելավորման պրակտիկան, որ Եվրոպայում կիրառվում է, շատ կարևոր է, որտեղ ամեն մեկս մի մարդկոց են 36-6 եւ աստիճանը չի կարելի հաշվի չառնել, եթե հատկապես մեծ բաղվածություն կա հանրային շենքերի համար, դա կարևոր գործոն է։ Ամեն դեպքում եւ գոյություն ունեցող մեթոդաբանությունը դեռ նույնպես բան չի, ոնց են ասում, զրահապատ չի, որովհետեւ այնտեղ թերություններ ունի, այնց ոնց կօգտագործես այդ էներգետիկ անձնագիրը նույն շենքի համար երկու տարբեր մարտերասնի կարող է տարբեր արդյունքներ ստանա, որտեղ մեթոդաբանությունը դեռ բավական այդպես բան չի, խորը փորձարկված եւ մանրամասն։ Այնց որ այս ոլորտում դեռ անելիքներ շատ կան եւ դա պետք է լինի կառավարության օրակարգում, ինչպես նաեւ դա մենք խոսում ենք զուտ էներգա արդյունավետության մասին։
մեր ճանապարհային քարտեզը, որը ներկայացվել է տարածքային կառավարման նախարարությանը ժամանակին էներգոարդյունավետությունից նաև պիտի հետս հետե եւ հոգեբանորեն եւ ներդրումային եւ նաեւ մասնագիտական հմտություններ պետք է գանք այդ գրեթե զրոյական շենքերին, որովհետեւ մեծ ցոպություն է մեզ համար պարզապես C-10-ի շենք կառուցել 21-րդ դաշտում հաշվի առնելով այն բոլոր մարտահրավերները, որ դուք նշեցիք։ Դրա հետ կապված նույնպես Եվրոմիությունը հանուն էներգետիկայի ծրագրի շրջանակն է, էներգետիկ հարցան Հայաստանին աջակցություն տրամադրեց եւ մշակվել է այդ NZEP քարտեզը, ճանապարհային քարտեզը դեպի գրեթե զրոյական շենքեր։ Այնցոր այդ մասով աշխատանք տարվում է, նորմատիվը, տեխնիկական կանոնակարգը, սրանք հիմնական ասածս բաները 18-19 թվականներին են, վերջի տարիներին մի քիչ ավելի դանդաղել են այդ բոլոր գործընթացները։ Հուսով եմ, որ ազգային ծրագիր և գործողությունների պլանը մինչև տարեվերջ, եթե ընդունվի, նոր զարկ կստանա այդ ռեֆորմների պրոցեսը, որտեղ բավական սառել ենք, հետո ՍԵՊԱ-ն ընդունելուց հետո 5 տարին իրական շատ չի, որտեղ այստեղ այնպիսի մի գրադարան պետք է մշակվի նորմատիվա-մեթոդական և ենթաօրեն ծրական ակտերի, որ այդ աշխատանքը պետք է շուտ սկսել այդ էներգախնայող շինական նորմերի մասով երևի այսքանը։ Շնորհակալություն, որ ՍԵՊԱ-ի խոսեցիք, մի հարցեր եմ խնդրում եմ։ ՍԵՊԱ-ի նախատեսված է ատոմակայանի վերաբերյալ որոշակի գործողություն փակվելու առումով գործողությունների ծրագիր մշակել։ Ինչպեսի արձագանքը դրանով այս ծրագրում և ինչ կարևորը պնդացում պետությունը։ Իհարկե մենք գիտենք, որ մինչև 36 թիվը վերանորոգման ծրագիրը կա, բայց ՍԵՊԱ-ի հետ հանձնարարություն կատարողությամբ ինչ է նախատեսված կատարել։ Ինչև էներգետիկները պատասխանել, միան ցինիկ դիտարկում անեմ, մենք հիմա էկոնոմիկայի նախարարության հետ աշխատում ենք, ավելի իրանք մշակել են ցես կանաչ տնտեսության հայեցակար, կարծեմ տենց հարցել ունենք շրջանաձև տնտեսության հետ կապված, նոր հիշեցի։ Էկոնոմիկայի նախարարությունը հիմա, դե նախ ասեմ, որ այս բոլոր էներգախնայության վերականգնող էներգետիկայի ծրագրերը իրանց մեջ այդ տնտեսական բաղադրիչը ունեն, հա, այսինքն մենք էներգետիկան հանուն էներգետիկայի չի, մենք բոլոր ծրագրերը, բոլոր առաջարկները հենված են ծախս արդյունավետության, տնտեսական հիմնավորվածության, հա, կյանքի ցիկլի լոգիկայի վրա, այնցոր այդ կանաչ տնտեսության լոգիկան իր այդ դեկարբոնիզացիա եւ այլ, այդ հնարավորն էս ինչ որ հնարավոր է, հա, մեր իրողության մեջ, հատկապես հաշվի առնելով, թե նույն արևային վահանակները ամբողջությամբ ներմուծվում են, հա, այնցոր շատ չեն կարող բանի այդ շրջանառու տնտեսության շրջանաձև տնտեսության սկզբունքները կիրառել, բայց հնարավորինս այդ բոլոր սկզբունքները բնականաբար ապետում ենք, նրանց կիրառում ենք։ Էկոնոմիկայի նախարարությունը մշակել է այդ հայեցակարգ կանաչ տնտեսության զարգացման եւ առաջին դիտողությունը, որ հենց իրանցից հետ է եկել, որ կարծեմ տարածքային կառավարման նախարարությունից դիտողություն եղել է, որ անպայման երկարաժամկետ կտրվածքով ներառել նոր ատոմակայանի կառուցումը որպես հեռանկարային ծրագիր։ Ես ասեմ, որտեվ սա անկախ նրանից, այսինքն պարոն Սարգսյանը իհարկե մասնագիտական կարծիք ասեմ, բայց բուկվալն այս գիշեր ենք ստացել դիտողությունը, որ ատոմականը բաց են թողել իրանք որպես տնտեսության զարգացման հնարավոր սցենարների կոմպոնենտ, եւ մեր ռազմավարությունը միշտ հավասար կշիռներ են դրել թե էներգոարդյունավետության, թե վերականգնող էներգետիկա եւ թե ատոմային էներգետիկայի հեռանկարը միշտ եղել է հավասար, չէ՞, 1/3, պարոն Սարգսյան։ 1/3-ի հետ չի դրվել երբեք, որ հենց 1/3-ով լինի, դա է նաեւ։ 30-ն է եղել, ես էլ բաժանում եմ։ Ավելին, ասենք, ասենք, էլի մասնաբաժին դա մեր համակարգի համար, բայց ատոմային էներգետիկան միշտ համարվել է, որ նա պետք է լինի Հայաստանում։ Այդ նույն ՍԵՊԱ-ի շրջանակներում հիմնականում Եվրոպան ասում է, ձեր ատոմակայանը լավը չի, հինա փակեք։ Մենք էլ ասում ենք, մենք իհարկե համաձայն ենք, որ պիտի փակենք, բայց դրա տեղը, եթե մենք չունենանք ադեկվատ, հա, ասեմ, համարժեք, ուրեմն էներգիայի արտադրություն, ուրեմն մենք չենք կարող ուղղակի բռնենք ու փակենք։ Իսկ համարժեքը դա նաև, որ ունենանք բազիսային էներգիա, էլեկտրաէներգիայի արտադրանք, որը սկզբունքորեն այդքան էլ կախված չի ամբողջ շրջակա աշխարից, էլի։ Մենք կրնենք շրջափակման մեջ, թե չէ, տարին մի անգամ մեկ երրորդ թվարելիքի կարելի է բերել, հասցնել, ինչ որ արվում է հիմա օթով, օրինակ, բերել, հասցնել եւ ունենալ բազիսային այդպես թիվ։
Դրանից բացի գիտեք ինչ հիմա արդեն կամաց-կամաց Եվրոպայում փոխվում է վերաբերմունքը ատոմակայանների վերաբերյալ, որովհետև իրանք լուրջ խնդիր դրել են, որ ունենան այդ զրոյական արտանետումներով երկրներ, տնտեսություններ եւ այլ եւ այլն, բայց դրան հասնելու համար ուղղակի հնարավոր չի անսահման արևային քամու էներգիաբան կայաններ կառուցել, դնեն եւ դարձնեն ասեն զրո։ Արդեն վերջի 3-4 տարիները դատարվա ընթացքում ատոմային կայանները սկսել են դիտարկվել որպես արտանետումների նվազեցման ջերմոցային գազերի նկատի ունեմ, արտանետումների նվազեցման տեխնոլոգիա։ Եվ ինչի՞ց է դա եկել, նաև կարճ, եթե կուզեք ասեմ, երկու հատ կարճ օրինակ վերեմ, նույն Գերմանիայում, որտեղ այդ վերականգնվող, փոփոխական վերականգնվողները արևային նուքամին կազմում են ընդամենը իրանց ընդհանուր էլեկտրոբալանսի մոտարպես 3-4% էլեկտրական էներգիայի արտադրության։ Ես հիմա կանգնադառնամ մի ուրիշ թվի, որ Գերմանիայում ասում են հասնում են 20%-ի, դա վերականգնվողն է, որի մեծ մասը դա բիովառելիքն է, ոչ թե արևմուքամին, էլի բալանսներով կարելի է նայել։ Եվ ինչ խնդիրներ են ունեցել, օրինակ ես այդ օրինակը միշտ եմ բերում, որ 2021 թիվն ենք, 19 թվականի աշնանը, հոկտեմբեր թե նոյեմբեր ամիս, հոկտեմբերի կեսերին, գերմանական էներգահամակարգը վաճառել է, մատակարարել է էլեկտրաէներգիա Բուլղարիային, և միևնույն ժամանակ վճարել է բուլղարացիներին, որ նրանք այդ էլեկտրաէներգիան վերցնեն, որովհետև ունեցել են լուրջ կառավարման, համակարգի կառավարման խնդիր, ինչ որ ես ասի, որ այդ վերականգնվողները փոփոխական, նրանք կառավարման տեսակետից լուրջ խնդիրներ են ստեղծում։ Եվ երկրորդ օրինակը, որը շատ ավելի ցայտուն է, ես կասեի, Ուկրաինայի օրինակն է, ուրեմն այնտեղ տեղակայված հզորությունների 50-60% ըստ արտադրանքի 50-60% էլեկտրաէներգիայի արտադրվում է ատոմային էլեկտրակայաններում, ունեն ջերմային կայաններ, ունեն լոացուխով նավթով աշխատող, գազով մի քանի ատումներ, և իրանց մոտ վերականգնվող, որը հիմնականում մեծ մասնաբաժին ունի արևը, կազմում է ընդամենը 3%, և այդ 3%-ը արդեն համակարգով ստեղծել է այդպիսի խնդիրներ, որ իրանց օպերատորը, չասեմ, բանը, հանձնաժողովը, հա, իրանց ռեգուլատորը թույլատրել է օպերատորին, համակարգի օպերատորին կատարել անջատումներ արևային կայանների, որովհետև դրանք ստեղծում են լուրջ բարդություններ էներգահամակարգի ռեժիմների տեսակետից։ Այս տեսակ խնդիրները քանի գնում շատանում են և թայտուն են դառնում, որովհետև ամեն տեղ այդ վերականգնողները, որ համացնում են, մցնում են, արդեն այդ մեծ խոշոր խնդիրները գալիս են առաջ։ Ինչպես նաև նույն գերմանական կառավարությունը զեկույց էր պատրաստել գերմանական փորձագետների կողմից, կառավարության կողմից վարձած, որ ասենք մեր արևային այդ փոփոխական վերականգնվող էներգետիկան, ինչքան շատանա մասնաբաժինը, ինչքան շատանա գերմանական էներգահամակարգում, այնքան դա կբերի հարևանների հետ խնդիրների, ռեժիմների տեսակետից իհարկե էներգահամակարգին, և դրա պատճառով կթանգանա էլեկտրաէներգիան, որովհետև հարկավոր է դրան հակա ազդեցության միջոցառումներ մշակել, ֆինանսավորել եւ այլն։ Այսինքն այն բաները, ինչը որ երբ որ փոքր էին քանակները, քիչ էին քանակները, չէր երևում, հիմա արդեն աշխարհով մեկ ցայտուն սկսել է երևալ, եւ այդ գաղափարախոսությունը սկսվել է փոխվել, էլի։ Մեն վերջի կհիշեք Ամերիկայի blackout-ը, երբ որ համակարգը բանարեց, մարեց, հա, այսպես ասեմ, բաներ, չէ, այ Կալիֆոռնիայի կարծեմ նահանգապետներ ասեց, ինչ ենք մենք ընկել ենք վերականգնող էներգետիկային ներառում համակարգ, երբ որ պետքա կայուն կայաններ նորմալ կառուցել, այդ թվում նաև ատոմակայաններ։ Այսինքն ես ճիշտ որ ասեմ, մեր համակարգը շատ փոքր է, և եթե այդպես արագ տեմպերով մենք արևային կայանները կառուցենք և դրա հակազդող թվային էներգետիկան չներառենք համակարգ, մենք շատ լուրջ հարցեր ենք ունենալու։ Մենք ամեն օր ունենալու ենք էներգահամակարգի մարդ, այսինքն որ լրիվ նստումա զրոյի կամ 70%-ը նստումա զրոյի։ Ելեմ ասում, դա առանձին խնդիր է, դա շատ հեշտ կարելի է հիմնավորել, ցույց տալ, էլի, բայց այդ խնդիրներին դեռ չեն առաջանում լուրջ։ Կներեք, ես շատ երկար խոսեցի։ Շնորհակալություն։ Մյուս բանախոսները ունեն ավելացնելու որևէ բան այս պահին, որովհետև երևի շուտով եզրափակենք։ Այստեղ բանը հարցերի մեջ կա հողերի օգտագործման բանը, ուզում եմ մեր էներգաաուդիտների ժամանակ տեսած այդ բանը, որ գյուղատնտեսական հողեր են օգտագործում, այդ այնքան էլ
հետո չի բոլոր տեղերում այդ փողերը մոտ 30-40 տարի արդեն չեն օգտագործվել, ջերերից զերկված են, այսինքն կան դեպքեր, որ իրոք լավ հողի վրա են տեղադրվում, բայց հիմնականում տեղադրվում են այն հողերի վրա, որ ասենք եթե կանաչ է լինում, առնում է մինչև մայիս ամիսը, մայիսից անցից հետո այնտեղ կանաչ չկա, ու որ հանկարծ արտասահմանց ընկերոջդ գնում ես, ասում ես, ես մեր մոտ հաշվում արոտավայր, զարմացած քեզան այն, թե Ստեղանասուն նգա ինչ պետք է արածի։ Հա, ու բացի դա, ես ուզում եմ ասել, որ հաշվի առնելը, որ ընդամենը 1000 մեգավատ է, նո այդ ինչքան կանի, մոտավորապես մի 1800, հա, 18000 հեկտար, հա, մոտավորապես։ Այսինքն բանի առումով չեմ կարծում, թե դա շատ մեծ հողա տարածքա, որ պետք է գնա արևի տակ, ու բոլորն արդեն բաժանված են, դա ասեմ, այլ հող էլ չկա բաժանելու։ Հենց որ այդ մտավախությունը ինձ տվում է արդեն, եթե եղել է, լա արդեն անցել է, որտեղ բոլոր հողերը արդեն բաժանված են գրեթե այդ 1000 մեգավատին համապատասխան։ Մյուսի ինչ վերաբերվում է տեղական արտադրություններին, նո ասեմ, բոլոր աշխարհի բոլոր բաները, այդ պանելները, հիմնական բյուջեները արտադրվում են մի 2-3 կամպանիաների կողմից, մնացածները ուղղակի իրականացնում են այդ բյուջեների հավաքումը եւ պանելի սարքումը։ Մեր ռոտել կան կամպանիաներ, որ դրանով զբաղվում են, բայց հաշվի առնելով մեր շուկայի փոքրությունը, քանակի է, ինչքան քանակ կարան արտադրեն ու ինչքան քանակ կարան ռեալիզացնեն, այդտեղ իրանք ունենում են մեծ խնդիր այդ ապրանքի սերտիֆիկացման հետ կապված։ Այսինքն սերտիֆիկատ անելը բավականին թանկ է, այն քանակները, որ իրանք են արտադրում, դրա համար այդ սերտիֆիկատը անել ու հաշվի առնելով, որ այդ ամեն ինչը շատ արագ զարգանում է, ու այսօրվա պանելն ու երկրորդ պանելը արտադրեցի մի քիչ ավելի մեծ զորությամբ, էլի պետք է սերտիֆիկացվի, այսինքն դա լուրջ խնդիր է առաջացնում մեր տեղական պանելները արտադրողների համար։ Բայց իհարկե կան արտադրողներ, Սոլարոնը, Սոլարոնը, Մուրտինը, հա, որոնք արտադրում են, կարողանում են ինչ-որ չափով իրականացնել, բայց դա որ լուրջ արտադրության ճյուղ ինձ թվում է չի կարող դառնալ Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եւ ես տեսնում եմ, որ մասնակիցներից Վիկտորիա Բուրնազյանը հարց ունի, խնդրում եմ արագ հարց տվեք, եթե հնարավորինս, ու նշեք բանախոսներից ու մեկ ուղում։ Շնորհակալություն, բացի Վիկտորիայից ես էլ եմ մասնակցում այս քննարկման, իմ Գզարապյան Էկոլուրտ հեղատվական ՀԿ-ից։ Մենք ունենք մի հարց, դաշե ես այդքան հարց չի, չկան մտավախություն։ Ինչքան մենք նկատել ենք, երբ որ խոսքը գնում այլ ընդրանքային էներգետիկայի, հենց սկզբից, երբ որ գնում է դերձարգացում, մենք ունենք շատ, այսպես PR-ի տեսակետից շատ լավ PR, բայց ոչ ոք պատասխանատու անձանցից ես նկատի ունեմ, ռիսկերի գնահատումը պատշաճ ձևով չի իրականացվում, նույն արևային էներգետիկայի պահով մենք այցելել ենք, օրինակ հիմա լսում ենք, որ համայնքներում հողերի հետ այդքան խնդիր չկա, չպետք լինի, որովհետև սեփականաշնորված են եղել, բայց մենք ունենք շատ կարևոր հանգամանք, որը կապված է исключительно общественной выгоды, բացարի գերակա շահ այսպեսի որոշման հետ, եթե որոշում ես ընդունում, ուզում ես դու սեփական հող օգտագործի, ուզում ես ունեցել, ուզում ես դա համայնքային հողը, այս որոշման տա կարևորելով կամ կոնկրետ այդ ոլորտը անցկացնում են շատ, կարող են անցկացնել շատ ռիսկային պրոյեկտներ, սա առաջինը, եւ մեր փորձը ցույց է տալիս, որ համայնքը պատշաճ ձևով ընդգրկա չի ընդհանրապես քննարկմանը, ինչ այն միջալոց պահանջում է մեր օրենքը։ Ես կարծում եմ, որ մենք պետք է սրա վրա մեծ ուշադրություն դարձնենք, որպեսզի հետո չբախվենք այդ խնդիրների հետ, ինչպես օրինակ մեզ մոտ փոքր հեկերի կառուցումը, այսպես գիտեք ինչի է բերել, ուղղակի մեր ջրային ռեսուրսների ոչնչացման։ Մենք պետք է շատ զգուշ լինենք։ Ես առաջինը եւ երկրորդը հարց ուղում եմ Վաղան Սարգսյանին։
Դուք խոսացիք ատոմային էներգետիկայի մասին։ Մենք եղել ենք Ռոսատոմի քննարկմանը, հատուկ նվիրված ատոմային էներգետիկայի զարգացման և ապագայի մասին։ Եվ ինչքան մենք հասկացանք, ոչ մի կոնկրետ դիրքորոշում նոր ատոմակայանի հետ կապված չկա։ Հարց ենք տալիս եւ իրանց, եւ պաշտոնյաներին, եւ այլն, ու հասկանում ենք, որ ոչ ոք չի պատկերացնում։ Մենք պետք է կառուցենք իր նոր ատոմակայանը, ինչ ձևի եւ այլն։ Դուք ինչ կասեք այս խնդրի վերաբերյալ։ Եթե չկա այդպեսի կոնկրետ, կա, թե չկա այդպեսի կոնկրետ, կոնկրետ այդ խնդրի կոնկրետացում, հա, եւ եթե չկա, ոնց կարող ենք խոսանք, եթե ոչ մի բանի մասին, արդեն պաստորեն ոչ մի փաստ չեն կարող քննարկել, որտեղ պարզ չէ, ինչ պետք լինի եւ եթե կարելի է ձեր կարծիքով։ Հակառակորդ, մինչև վերջին ռազմավարությունը, մինչև այդ 36-ի ներառյալ ռազմավարությունը նախորդ համար, ճիշտ է, վերջին է, բոլոր տեղերը հստակ հաշված է եղել, որ պիտի լինի նոր ատոմակայան։ Գիտեք, օրենք ունենք 1000 մեգավատի կայանի համար, գիտեք, բան ունենք, ամեն ինչ կար այն ժամանակ պատրաստված։ Նոր իշխանությունների օրոք այս վերջին ռազմավարությունում գոնե գրված է, որ մինչև 36 թիվը կօգտագործենք եղածը, որից հետո ռազմավարությունում բառերը գրված է այսպես. այն կփոխարինվի համարժեք հզորությամբ։ Հիմա այդ համարժեքը կոպիտ ասած, եթե շատ ինչ ֆորմալ մոտենանք, ձևական մոտենանք, կարող է լինի, օրինակ, ասենք ջերմային կայան, ասենք 400 մեգավատ հանես, 400 մեգավատ դնես, բայց իմ հույսը նա, որ այդ համարժեքը ի նկատի ունեն էլի ատոմակայան։ Դրանից բացի ես անձամբ ինչքան որտեղ երբ շփվել եմ, ինչքանով որ հասանելի եմ sense ասած եղել կամ ինք հասանելի եմ եղել պաշտոնատար անձինք, ես բոլորին իմ կարծիքը հայտնել եմ, որ ատոմակայանը առանց ատոմակայանի այն օրը, որ կփակենք մեր ատոմակայանը, մյուս օրը կունենանք 90-ական թվականները, որովհետև Վրաստանում կպայթի գազատարը, չգիտես ինչի, որը որ ռուսական գազատարը Ադրբեջանի հետ խնդիր ունենք, բայց Վրաստանում էր պայթում, բանինը պարսկականը դե հնարավորությունները սահմանափակել, այսինքն գոլին գնելենք ծանր վիճակի մեջ։ Դա ամենալուրջ խնդիրն է, էլի։ Եվ իմ կարծիքը նա է, որ մենք պիտի մնանք ատոմային երկիր։ Դա այն միակ տեխնոլոգիան է, որը որ թույլ է տալիս կայուն ուրեմն զարգացում, էլի։ Բայց ոչ իմ կարծիքն է, եւ ես իմ կարծիքը բոլորին հասնել եմ բաց։ Դե հիմա իշխանով քննունենք կամ չեն ընդունի, դա արդեն ես բան չեմ, էլի, պաշտոնատար անձ չեմ, էլի, կառավարության բան չեմ։ Են առաջի հերթին դարձան ես պատասխանել, ուրեմն ձեր մտավախությունը արդարացված չի, այդ գերակա շահը այնպես հեշտ չեն ճանաչում, մեր մասնիկի փորձը ցույց տվեց, որ ընդամենը երկու սյունի այդ տակի հողի համար մինչև գերակա շահ ճանաչեցին, դա տևեց առնվազն 3-ից ավելի տարիներ, եւ այդ պրոցեսը արվեց վերջի հաշվով այն բանով, որ ուղղակի այդ հողը սեփականատերերին չեն կարողանում լրիվ պարզաբանեին, այսինքն այդ մարդուց այդ հողը գնեին։ Այսինքն գերակա շահ ճանաչվել ամենակեն դեպքում, երբ որ այլ ուրիշ ճար չի եղել, ես չեմ կարծում, որ ինչ-որ կայանի համար ինչ-որ մեկը կարողա գերակա շահ ճանաչել, նման փորձ ես ամենայն դեպս չգիտեմ։ Ինչ վերաբերում է համայնքի մասնակցությանը, համայնքի իհարկե մասնակցում է, որտեղ հողերի հատկացումը, հողերի այդ նշանակությունը փոխելը, բաները, ամեն ինչը կատարվում է համայնքի ավականու որոշումներով, կայանների համար, որ մեծ կայանների համար իրականացվում է նաև համայնքում լսումներ, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսինքն, եթե բաները բնապահպանական բաները պահանջում որոշ կայանների դեպքում, դա էլ արվում, այսինքն այդ մտավախությունը, որ ինչ-որ մեկի հողը ձեռից կառնեն, որ արևային կառուցեն, այդ իրականությանը չի համապատասխանում ինձ թվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եւ այստեղ հարց է ստացվել պարոն Դավիթ Մուրադյանի ուղված, այս պահին արևային ֆոտովոլտայի կայանների համար մինչև 5 մեգավատ լիցենզիա տրամադրվում է, թե ոչ։ Պատասխանը ոչ, լիցենզիա չի տրամադրվում, սահմանաչափը լրացել է, ու նաեւ մինչև 2020 թվականի դեկտեմբերի 31-ին են տրամադրվում լիցենզիաները։ Այսինքն այս պահին չի տրամադրվում։
Նաև հողերի վարձակալության տարբերակների պարզաբանում ենք խնդրել դարձալ արևայինի դեպքում։ Ինչ հարց եթե խնդրեմ կոնկրետացնի, հարցնողը չհասկանալի էլի։ Չեմ հասկանում տարբերակները ինչ նկատի ունի։ Պարոն Վարդան Բախշյան, կարող եք խմբի միկրոֆոնը միացնել, հարցը կոնկրետացնել, եթե հնարավոր է։ Վերջին հարցը տվող կարծես հիմա օնլայն չի։ Ամեն դեպքում հողերի վարձակալության հետ կապված, այսինքն զուտ մեր տեսանկյունից հողը վարձակալվածը դրանց լիցենզիա տալու հետ կապված որևէ տարբերություն չկա։ Ուղղակի վարձակալության ժամկետը պետք է համապատասխան լինի լիցենզիայի տրամադրման ժամկետին։ Մեր իրավասիների շրջանակում պատասխանում եմ, եթե ուրիշ հարցա որ պարզաբաներ շատ լավ կներ էլի։ Շատ շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան մասնակիցներից, այս պահին ծա վերջին հնարավորությունն է, արդեն պետք է եզրափակենք այսօրվա հանդիպումը։ Կրկին շնորհակալություն մեր բանախոսներին շատ հետաքրքիր պրեզենտացիաների համար և շնորհակալություն մասնակիցներին այսօր մեզ հետ լինելու համար։ Մենք մի քանի շաբաթ հետո արդեն կհրապարակենք Աստղինե Պասոյանի հոդվածը և ինչպես նշեց պարոն Սարգսյանը, նախընտրել է իհարկե անձամբ հանդիպել և հուսով ենք, որ մի քանի ամսից այդպիսի հնարավորություն արդեն կունենա։